չենք, նոր հասկացա, որ մայիսի 1-ն է։ Դա մի վաղ հնարավոր էր այսօրը չնկատել, հանկարծակի գալ այսօրվան, չէ իհարկե, բայց հիմա տենում եք հանկարծակի եղա։ Նայեցի հեռախոսի մոտ մեջ տենամ մայիսի 1-ն է։ Պլյուս 20 աստիճան է, էս գայի պողոտան է, Զեյթուն եմ գնում, ցավոք Պետրոսը գրիպ է, վիրուս է, չեմ կարա հետը զրուցեմ, կուզենայի մի հատ հանդիպեի։ Բայց այնտեղ ուրիշ գործ էլ ունեմ, մեր աշխատակիցներից մեկը էլի այդ կողմերն է ապրում, գնամ մի հատ իր հետ հանդիպեմ, նախկին մեր ինստիտուտի աշխատակից։ Համ էլ այդ շրջանների մի հատ ինքը քաջ տեղյակ է, կպատմի, կմանկանք իր հետ։ Մի խոսքով գնացինք դեպի Պետրոսն է այդ կողմերը ապրում, հետո Գևորգն էր մեր այդտեղ ապրում։ Գնանք տենանք ինչ կա, չկա այդ մասերում։ Կարծում եմ Սուրիկը ամեն ինչ գիտի։ Գայ պողոտա։ Էս հասա City ու շատ իզուր։ Այն Ալմաստի մոտից պետք է մտնեի, մտքերով ընկա, լավ աստեղից գոնե ձախ կարելի է թեքվել։ Սևակ փողոցն է առջևում։ Թեքվեմ Սևակ, այս կողմից, այ, այ, այ։ Սուրիկ ինձ տունը ճիշտ ասած լավ չեմ հիշում, դրա համար ասեցի Սևակի կիսանդրիի մոտից զանգ կտամ, թե դպրոցի, այստեղ լավ տեղ է, եկեք այստեղ կանգնեմ էլի, հետո կարող ասեն ստեղ չլինի։ Ահա, հասանք դպրոց, հեսա Սուրենը կգա, սաղ կպատմի։ Ոնց շփոթեցի, Ալմաստի մոտից չթեքվեցի։ Էս Սևակ փողոցն է։ Հա, այն մեկը մեկ կահույքի սրահն է։ Ստեղ ինչ որ ինստիտուտ է, հեսա Սուրեն գա, սաղ կպատմի։ Ասես դպրոցի մոտ սպասի, կգամ ես։ Էս գլխավոր մուտքի մոտ էլի։ Այ մեկ ինչ լավ վերանորոգել են։ Էլի շարունակում են աշխատանքները, հա։ Հետաքրքիր է, Սուրեն կիմանա էս ինչ փողերով ա վերանորոգումը կատարվել։ Ա, ողջույն։ Էս ինչքան վաղ չենք հանդիպել այս։ Ես էլ ասում եմ, լավ տեղ ա գցես էս բանը։ Հա։ Արի գնացինք։ Գնացինք մի հատ, բայց ձեր էս քո մանկության, չէ՞։ Հա, ես Սաղ գիտես, էս դպրոցում ես սովորել։ Էս որ դպրոցն է։ Էսի 125-ն է, բայց չգիտեմ հիմա ում անունով է, երևի կարող աստեղ գրած։ Ստեղ գիտեի, գիտես, էս դպրոցը ում անունով է։ Հա, դուք էլ չգիտեք։ Բուրատ բան կար, տենց չէ, բայց չեմ, չգիտեմ ով է այդ։ Նենց անուններ ես հիշում եմ, նույնիսկ աշակերտներին հարցրեցի ով է, ասեցին, հա, նկարում է։ Բայց ինչի համար։ Սաղ նկարվում է։ Դու երևանցի, զեյթունցի տղա ես, քեզ թող ճանաչեն։ Հա, տենց բաներ, հա, ամեն Ձեր թաղամասը պատմես։ Բայց տենց գործերի հետ կապ ունես, որ Չէ, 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 Սուր ջան։ Լյուբիցելսկի։ Ա, դու տեղյակ չես։ Էս կոչվում է Երևան Everyday։ YouTube-ում 11 տարի է նկարում ենք։ Ամեն օր նկարում եմ։ Առաջ անգամ ես լսում, ոչինչ։ Այն 44 դպրոցն էր։ Հələ մի րոպե, դու այնտեղ ես սովորել։ Այնտեղ որ եկանք, ստեն 6-րդ դասան որ եկանք, այդ դպրոցը 44 դպրոցը հիմա ինստիտուտն է։ Ինչ ինստիտուտ է, բա ես գիտեի տեխնիկում է։ Չէ, ֆինանսական ինստիտուտն է։ Այդ տուֆի շենքը։ Հա։ Փաստորեն մի րոպե, դու դպրոց գնացել ես այդ շենքում։ Ստեղ 6-րդ որ եկանք ստե այն հին թաղամասից, Հինը ո՞րն էր։ Կիլիկիա ենք մնում։ Այո, Կիլիկիա ես մնացել։ 70 դպրոցում էի սովորում, Բաղաշյանի անվան։ Այնտեղ Կիլիկիայում։ Հա։ Հա։ Սուր, սպասի, եթե Կիլիկիայում ձերոնցից մեկը կարող է կոնյակի գործարանում էր աշխատում։ Չէ։ Չէ՞։ Բայց կոնյակի գործարան կողքներս էր, էլի։ Հա, դե ես գիտեմ այնտեղ շատերը աշխատողներ էին ապրում դրա համար։ Ափսոս, մենք հնարս մի հատ քիչ տարվա կոնյակ հյուրասիրել էի։ Հա, տենց կոնյակ ունես։ Այո, Այդ Կիլիկիայից ես բերել։ Դիրեկտորն ա բերել։ Մի րոպե, ո՞ր դիրեկտորը։ Դե անունով ես չգիտեմ, Չերեզով ա։ Հիմիկվա դիրեկտորը։ Հա։ Հա, ոչ թե ասենք բանը, Այն թվերի չէ։ հա, մարգարը չէր։ Նոր նայում էի, հատու որ մտնում եմ City, մի հատ նայում եմ, էլ ասենք այդ կոնյակ, մոնյակները ինչ բան ա։ Չէ, դե 50 տարվա կա, խի։ 50 տարվա պարոն Սևակ կար, Գագոյնը չէ, 40 տարվա էր, 700 գրամը, 575 հազար էր։ Հիմա նայեցի, Պարուշ Սևակը։ հա, հիմա 50 տարվա կար, Էրեբունի էր երևի, ոնց որ անը չհիշեցի։ Էրեբունի ոնց որ 800 Էս City-ում։ Հա, 800 քանի Հեչ հազար։ մտքովս չի անցել նայեմ, տենց գներ կա, հա, փաստորեն։ 800 քանի հազար, դաժե որ կառոպկեն էլ հետն ա, այնտեղ ինձ թվում ա, որ ասեմ այնտեղ դառնա միլիոն ինչքան, էլի։ Կառոպկեն էլ ա, ինչ է, 200 հազար կառոպկեն, հա։ Հա։ Մի հատ կարդա էլի, Սուր, էս ինչ ա գրած ստե։ Ես օրինակ գիրքը կարդում, նոր եմ Ագնես Վեկալը, գիտես, ասեցի նավսյակի, որ սենց Վեկալը մեկ-մեկ բանը կա, որ կարդան, գիրք կարդալուց Ագնես չեմ կարող տենել։ Տեղ, ինչ ա, տեղեկատվական տեխնոլոգիաների Հա, եւ ինչ տվյալագիտության ֆակուլտետ։ ֆակուլտետ։ Մի րոպե, սա համալսարանինն ա պետական։ Էն ՀՊՏՀ նշանակում է Հայաստանի Բայց այն պետական ժամանակ ֆինանսական- տնտեսագիտական։ Հա, Հա։ Դե ֆինանսը դառել է տեղեկատվական, էլի տեխնոլոգիաների մեջ է մտնում երևի։ Էսի այն Սրանք ժամանակ էլ են։ պարիսպներ էր այսպես, սենց պարիսպ մենակ դուռն էր մնում, սենց Հա, դուռ էր։ բարձր պարիսպ էր, հա։ Հա, լրիվ այս ծառերի կեսից բացի, սենց պարիսպ էր, սենց։ Էս էլ հաստատ սաղ կանաչ էր էս տարածքը, չէ՞։ Չէ, էլի Էլ է սենց էր։ Սենց էր, հա, այն կանաչը ոնց կա, տենց կար, այդ էլի կանաչը։ Ստեղ քանի տարի ես սովորել։ Ստեղ մի քանի ամիս, այսինքն երկրորդ քառորդից եկանք ստեղ, դե որ լիքն էր շենքերը, որ նոր էին Հա։ սարքել, շատ բաներ, ամեն մի դասարան երևի 40-ից ավել Աշակերտ էր։ Հաջորդ տարի որ 125-ը որ սարքեցին կողքը, մի տարվա մեջ սարքեցին։ Հա։ Էսի մի տարվա մեջ հավաքեցին, Գնացիք այնտեղ։ Մեխանիկորեն տեղափոխվանք այդտեղ, էլի։ Ու սա այդ վաղտվանից դառավ Հա, չէ, էս հետո դարձավ էսի ռայկոմ, ռայկոմի Հա, ստեղ էր։ հա։ Հա, դարձավ ռայկոմ։ Դե լավ հետո- շենք է։ Հետո բան արի։ Մի րոպե, հիմա ձեր Հա, ռայկոմը որտե՞ղ է, հա։ Ինչը։ Ձեր ռայկոմը։ Մասի։ Ախ, մենք նույն բանի մեջ Հա, ենք։ այնքան Սովետական սովետական ռայոններ։ Բա սա հիմա նոր-նոր Հա, հիմա էսի Քանաքեր Զեյթուն է։ Հա, բա Զեյթունին առանց ինչի քաղաքապետարանը, թաղապետարանը։ Թաղապետարանը, չէ, ոնց որ թե նույնն է, Քանաքեր Զեյթուն մի ռայոն արդեն դառել։ Հասկացա։ Էս էլ սենց մտնում Ախի է Նորքում։ սովետական ռայոն։ Ախի է ձերը նոր Նորքում ձեր թաղապետարանը։ Չէ, մեր թաղապետարանը մի քանի կանգ ուսանողական թաղամասի դիմացն է։ Հա, բան Դավիթ Անհախտի վրա։ Հա։ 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 Հա, պարզ է։ Բառնայքը Էս մեկ կահույքի սրահը վախտին հատակները սաղ մենք ենք։ Ոնց են ասում մեր։ Ոնց եկեք գործի կարել, ես խաբար չեմ եղել։ Հա։ Հա, եղա գոնե մի հատ ասել ես։ Այդ շատ շուտ էր, սուրը, այդ գիտես երբ էր։ Ինչքան է շուտ ուզում ալ։ Վայ թե մի 10 տարի առաջ։ Հետո 20 տարի առաջ։ Այն վաղ նոր դե մենք մի երկու ամիս թե գործ էինք անում։ Եղա գոնե մի հատ։ չի ասել, որ Հետաքրքիր է, աշ այդ հատակները թողել են, որտեղ նրանից հետո սաղ շենքը սենց փոխեցին։ Հա, այստեղ Ձևափոխեցին։ Ավելացրեցին, ինչ-որ Ես չեմ կարծում մեր հատակները մնացած լինեն։ Մի վայրկյան մտնենք, էլի հետաքրքիր է ինձ ուղղակի։ Բայց այսօր պռազնիկ է, բացած թե չէ։ Ինչ է։ Պռազնիկ է այսօր, ասում, բաց։ Ինչ պռազնիկ։ Մայիսի 1-ը։ Մայիսի 1-ը տոնում ենք։ Հա, չէ, չկա, Նոր տղերքից բան մեծ լավ բան են շարել։ Մինչև սենց լրիվ ձեր արած նայել է, բայց այդքան խի են քանդել։ Բաներ է, Ենոքավանի մարմարը սաղ ծերից ծեր։ Առաջի հարկ, երկրորդ հարկ բան։ Հետո էլ հանեն։ Դե արդեն չգիտեմ ես։ Երկրորդ հարկում էլ է սենց պսպղանը։ Երկրորդ հարկ չկա։ Կա, սենց հատակ է։ Հա, էլի նույնն է, լավ գնացինք։ Փիս նեղացանք, Սուրո ջան, ու գնացինք։ Հա, բայց հանել են քարերն ինչ են արել, որպես զիբիլ տարի թափել է։ Դե այդ վաշը տեղեր կա, բեու քարեր ծախում են։ Հանած էլի։ Կամ էլ ջարդել հանել են, ինչ իմանամ։ Սուր, իսկ այս կողմերում մի անգամ մի րոպե անջատեմ միացնեմ, շատ երկար նկարեցի մի թափից։ Սուր, ասում եմ, այս կողմերը մենք մի անգամ եկանք նկարեցինք։ Գազից պայթյուն էր եղել, դու հաստատ տեղյակ ես, չէ՞։ Հա, էդի այն շենքում էր էլի։ Վերջը ինչ եղավ է։ Հայկանի շենք էր, էն մի տենց։ Մենք եկանք Դուս եկան, մի հատ դմփոց եղավ։ Այդ րոպեին, հա։ Այդ ժամը քանիսն էր։ Գործ էի, գործ էի գալի, ինստիտուտ էի։ Հա, հիմնարկ էիր գալի։ Հա։ Հենց էլ լեին տերուտը, մեկ էլ եկանք այն ռիսորտի շենքի բան, ոնց որ լուսամուտի բան, ոնց որ դուս եկան։ Մենք եկանք այդ պայթյունից մյուս օրը նկարեցինք կնոջս հետ։ Ուղղակի ինձ հետաքրքիր էր, այդ ժողովրդին բոլորին տուն բան տվեցին, չգիտես երևի, չէ՞։ Չէ, մի հատ էլ պայթյուն եղել այն ներքևի շենքերը։ Էսի որ ես ասում եմ, էդի շատ տանի շուտ էր այդ ռիսորտին։ Չէ, չէ, էս եղել էր այս Խրուշչովսկի շենքերին։ Ահա, Խրուշչովսկի էր, հա, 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 այ դրա է, դա էր։ Հետո չեմ անում, առաջի համարի շենքեր, թե երրորդ համարի։ Դա երբ եղավ, բա։ Հա, այդտեղ այլ է, որ այդտեղ փլվել է, բան, Հա, հա, մենք եկանք նկարեցինք։ Ես հիշեցի, որ են էլ Պատերը բացվել էր, բաներ եղել։ Ուղղակի հետաքրքիր էր բոլոր մարդկանց Ուզում ես այնտեղ էլ տվեցին բնակարան։ Չգիտեմ, իջնենք։ Չեմ անում, դու գիտես, որ Եթե սա արի մի հատ ձեր թաղերը գնանք, որտեղ է ձեր թաղերը։ Դե գնանք հենց բանը։ Դպրոցի կորպուսի դեպ կողքն է։ Այս դպրոցի կորպուսի։ Այն շենքը որտեղ շենքի դիմաց։ Հա։ Դե գնանք ձեր մոտ հələ։ Այնտեղ էլ կանգնելու տեղ կա, հիմա Դե ոչինչ, ոտով հետ կգամ։ Չէ, թող մնա։ Թող մնա էլի լավ տեղ է։ Արի սուր, արի, ոտով կմանգանք էլի մեքենան ինչ։ Այս դպրոցը շատ եմ մտել բակը ամեն ինչը։ Էսի հետո ռեմոնտ արեցին, առաջ Էդ էր, ես ուզում էի, ասի կարող է դու իմանաս ով է արել այս ռեմոնտը, ինչ փողերով են արել։ Հա, այդ չէ, ռեմոնտը, բայց պրարաբներից մեկի հեռախոսը կարծեմ մոտս չի դրածել էր։ Էս էլ Պարույր Սևակը։ Էս Սևակի արձանը հեսա որ եկանք իմ մոտ ունեմ։ Էս նույն արձանն է գիպսից։ Հա։ Քանդակագործն է նվիրել ինձ էլ։ Հա։ Ո՞վ է քանդակագործը սուր։ Գևորգ Գևորգյան։ Գևորգ Գևորգյան։ Սենց մի հատ հսկա մարդ է, էլի, այս։ Ասում է, դու որ իմ ավտոն նստես, ավտոս միանգամից կնստի գետին։ Իսկ ուրիշ ինչ գործեր ունի Գևորգ Գևորգյանը։ Գործեր ունի։ Ես մի անգամ կանչեց իր արվեստանոցը գնացի։ Այն բանի բժշկական ուսումնարանը կա, չէ՞, շրջանային։ Հա։ Այնտեղ մի հատ արձան է գրել Մարիամ Աստվածածնի, տենց բանով, հենց այդ դուռը բացվում է, սենց Ներսը։ Ֆոյ, հա, ֆոյեն, տենց Հիմա ասեմ, այդտեղ էլ ենք, սաղ բոլորը մենք արեք, ասես։ Ու այդ ժամանակ այն բանին Լավն ա, բայց Ղազարին հիշում ես։ Այն որ պատերազմ գնաց։ Մեր Ղազարին։ Հա, Ղազարը, հա, բա ոնց, Ինչ բան արեց, ասեց, սաղ դեղցի ծառեր տնկեց մեր տարածքում, տենց մարդուն ոնց կարելի ա մոռանալ։ Բա այնտեղ ես էլ ծնկած ծառեր ունեմ, որ ասում ես, ծառերը, որ ես Դե որ գաս մի հատ ցույց կտաս, քոնը որն ա։ Առանձին, եթե մնացել ա։ Երկու ծառ։ Եղ հազարին էլ չի մնացել, հիմա ինձ սաղ փորփրել են, ես իմ ինչ են արել։ Ինչ բանը, դիրեկտորը փոխվել է, ծախել է արդեն։ Ինչ դիրեկտոր, այ մարդ, ծախեն գնաց, պրծավ։ Ոչ մի բան չի մնացել։ Դե մեզ խաբեցին, ասին, ստե IT կենտրոն առնելու, ես իմ Արիսյան։ Ամերիկայից փողեր են գալու, Հայաստանը կդառնա սենց, նենց բան։ Այդպես բաների հավատում ենք։ Դե հավատացինք, այդ գայր ասեիր չհավատայինք։ Մեկ էլ ես հիմա Մենք էլ դուրս եկանք ընդեից։ Որ հելել էիք այդ վերևի ցեխը, ստանոկը տեղափոխել, ինչ որ բետոն անեիք, բան անեիք, չէ՞, ռեսերը որ ռեսերի համար։ Այդ արդեն տեղափոխվելու վաղ։ Հա, հա, բա ոնց։ Հա, այն մեր իտալական ստանոկը։ Թաղապետանից թե Հա, եկան։ Եկել են գազվար, ասում եմ, ցեխի հիմնարկի տարածքի մեջ կամ ցեխի մեջը այն մարդը Այդ վաշե ախմախություն էր։ Արա սենց շշմել էի, որ Դու հաստոցի մի հատ ֆունդամենտ էինք ուզում անեինք։ Հաստոցը հիշում եմ։ Չտվեցին թույլատրությունը, հələ 200,000-ը շտրավ։ Դե ես եկա քաղաքապետարանում, ասում եմ, լսի, ասում է ցանկացած բետոնի աշխատանք պետք է թույլատրություն։ Ասում է, արա լավ էլի, ասում եմ, եթե Արմենից ու Գեղամից չէ, որ մի հատ ականջ դնեն չեն քաշի, մի հատ դնեն շշմռեն, որ Է, ինչը շշմռես, սաղ իրանց ձեռնա։ Չէ։ Մի րոպե, էս ինչ փողոց է։ Էսի փողոցի անուն չունի։ Է, տենց էլ է։ Յանը Ռայնիսն է, вообще սենց էս բանով արի։ Արիցյան։ Մի րոպե, Ռայնիսը ով էր։ Յանը Ռայնիսը լատիշ գրող է։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Էս է ձեր տարածքը։ Էս իմ գարաժն է։ Այո։ Էս դու իսկական Երևանցի ես, սաղ դու ես սարքել։ Հեսա կտնաս, ես ինչեր եմ սարքել։ Դա համար Գեղամին ասում եմ, մի հատ Արմենի հետ գայ խորհրդակցելու բաներ կա։ Բաղանա գործի կաս, այ մարդ, ես ինչով ես զբաղված։ Էսի ուրեմն կացելնի էր կողքը, որ պետք է նկարները հանեմ, սա պատկերացնես, այստեղ ինչ ա ելել բան, կացելնի էր, մեկը եկավ առավ այդ կացելնին, ես արդեն գարաժը սարքել էի։ Հա։ Հա, ոչ, այսինքն այս գարաժը սարքելց կացելնին կար, չէր աշխատում կացելնին։ Հա։ Պահակ կար, բան էլ աշխատում, քանի չի աշխատում, ուրեմն կացելների ինձ թաղապետան ասեց տղերքին, եկեք կոլուշկը կխփեք, որ ես այս կողմի վրա գարաժ եմ ուզում սարքել։ Ահա։ Քեզ էլ տվել են կես շոշի վրան, ստեղ էլ զիբիլանոց։ Հա։ 40 տարի, ասեմ 20 տարի է ես սարքել եմ, 40 տարի այստեղ այնքան զիբիլ էր, ոչ մի բան չկար, ասենց մի, հիմա մենք կանենք խոսում ենք, մի հոգի 40 չէի տենա, մի րոպե, գոնե ասենց կային մեկին սպասի, կամ էլ թե չէ երկու հոգով խոսա։ Այնց անդուր տեղ էր։ Այնքան անդուր, սենց բան, բարև, բարև, սենց, ուրեմն մաշինեկը որ բան, գալիս էր, ասենք, այս գարնան տեմը, մի հատ մաշինա էին կանչում, մաքրել էի, մաքրում էի, ես էլ էի սենց այդ զիբիլ, սենց բան, դե մեի չիլնում, այն շենքերի հիմք բան, որ փորում էին մաշինեկի հողը, որ պիտի տանը թափել, ձեռով բանը, ասում էի, բերեք հողը, լիցես զիբիլի վրեն կողմ, էլի։ Հա, Մի խոսքով, այնքան տենց ձառավ սենց բանով, հետո էլ որ բանացի, ասեց, դե հիմա զիբիլանոցը կդում, տեղակ, գոնե սարքեմ։ Սարքեմ։ Դե որ թույլատրություն ունեցել ես, այդ որ թիվն էր սուր։ 2004։ 2004։ Այդ վաղտ ով էր։ Ու վլաստի։ Քոչարյանն էր, կարծեմ, փոխ։ Բայց հիմա էլ մի առանձնապես մաքուր չի սուրը, էս ինչ է։ Էս արդեն իմը չի։ Բա ուրիշ մարդ խի է եկել քո տարածքը։ Պատում էլի, հիմա նայ, էս ծառերը ես եմ տնկել լրիվ, ասում մաքրել եմ, գործում էլ եմ ես շարել։ Հա, բա հետևի էլ չբերեն լցնեն։ Չէ, հիմա նայ, էս ծառերը տնկել եմ, հիմա որ ասեմ կզարմանաս, այս բարակ ճյուղը որ կախված է։ Այ, այսենց բարակ, այս վրա, այսենց Մի րոպե, էս ուռենի։ Այո։ Էս քանի տարի առաջ ես տնկել։ 18 տարի, 19 տարի արդեն։ Այո։ Նայ, Էս սաղ դու ես տնկել։ Լրիվ, էս բանը, բարդին եղել ասենց ճկոտի սաստության։ Էս երկու ծառ դրել եմ այսենց բարակ ճյուղով։ Հա։ Ու պատմեմ, թե ոնց է այդ ճյուղը, բանարի քրոջս ասի, որ Համալսարանում էր ռեկտորի գործավարն էր, ասում էր, ծառերը այնտեղ ուռի ծառ կա էլ, ասում որ էտում են, նա տենց աշխատողին ասա, որ Հա։ Երկու հատ ճյուղ տա էլի, սենց։ Ես էլ ասել, դե որ գիտի, որ պիտի տնկեմ, չի ասել տնկելու համար, նրանք էլ իմացան, որ բանն է, գործավարն է, երևի տալու է ծաղկաման մեջ տնկես, բարակ բանից ճյուղից, Հա։ բանն արի, որ տալի դրից երևի ծաղկաման, քուրս էլ տենց բերել էր, դե չի Ճյուղը դրեցիր սենց։ Ու սենց դարավ ծառ։ Այ քեզ ոնց էր, եկեք Ես եմ պատմես։ զարմանում, սենց սաղ հայաթը, ով անցնում է, հիմա Ոչ թե պարոն Սևակով են բանը կոնում, սա գալիս են ուռի ծառով են։ Ով հեռախոս, նայես հիմա ստեղ որ Հա, ժամադրվում են, հա, ուռի ծառով։ Ուռի ծառի մոտն եմ, կամ ասում են Սուրիկի գարաժ մոտ կամ ուռի ծառի մոտ։ Այսինքն քանի տարեկան է այս ծառը։ 18 տարեկան։ 18-19 տարեկան։ Մի րոպե մի հատ էլ անջատեմ սուժես։ Հա, դու այստեղ երրորդ հարկում ես ապրում, հա։ Հա, հասկացա։ Այստեղ հիմա քո արհեստանոցն է, Ամեն ինչն է։ գարաժն է, դու տան էլ չես ապրում։ Ապրում եմ, ոչ, բայց որ ասում ես ամեն ինչը։ Դե հիմա ով գալիս է, դաժե բարեկամներս որ գալիս էին, մեկ էլ ասում է, լավ, վերև չբարձրանանք էլի, ստեղ լավ է։ Դե հեսա կմտնենք բան տանենք։ Դե դա համար է ասում էլի, որ Սուր, բայց այս տարածքը ափսոս է, այստեղ մի հատ ինչ որ այգի լիներ, ես ինչ ելներ։ Մի խոսքով թույլ չտվեցին։ Գնացել էր գաղտնի, ուրեմն սկզբից։ Դե ասում չէ, այնտեղ մաշնեք էին կայնում, նկարներով քեզ ցույց կտամ։ Հա։ Տենց կայնում էին են կողքը, հələ կացել։ Առաջերտին գնացել էր գաղտնի, էսի սեփականաշնորհել էր։ Ախ, էս սեփականաշնորհը դա, մինչև ասենք էս պատի ուղղության, էլի։ Հիմա այս Ուռենին իր սեփականն է։ Չէ, ոնց կարա սեփական լինի, ես կթողեմ են ծառին։ Հա, էս Արի հիմա ոնց ենք քո մոտ մտնում։ Հա, հենա դու։ Ո՞ւրը։ Վարդեքն ենք կայնում։ Հա, գարաժի վարդեկից։ Հա։ Հա, էլ մի ժամանակ ուզում էի ստեղից էլ խոտ անեմ, որ մի խոսքով ծրագրերը շատ են, բայց դե որ անֆինանս չկա, հետո էլ գազկի պետին պետք է, հմի ով է։ Ինձ ասում են, տարել եմ, ասում աստիճանները պիտի սենց, ասում եմ, սենց սարքի, ասում եմ, այդ տարածքը տվել է ուրիշի։ Դե Ոնց սարքեմ։ Ասում թաղապետանը մի հատ չեկավ շնորհակալություն հայտնել, որ ես ինչեր եմ սարքել, ես սենց այդ զիբիլանոցը բան։ Մի մեծահասակ մարդ կար, թոռանը որ միշտ բերում էր, մեկը գալի ասում էր, բայց ինչ լավ արիր էլի, որ ստե սարքեցիր, ասում եմ, խի, դες շատերը բան են, չէ, ասում դուրը կարող է չի գալի, կան, ասում եմ, գոնե զիբիլանոցի կողքով չենք անցնում, հիմա արդեն բան է, էլի, ծառը։ Բայց ուրիշը Ու հիմա Արմեն ջան, սաղ, որ ով ինչ սարքել էր, այստեղ գարաժները, ես իմ ինչ էր, բաղչա մաղչա, սաղ դզեցին, չթողեցին, քանդեցին։ Հիմի սաղ ստեղ են հավաքվում։ Լցվում են ստեղ, ես էլ չեմ կարող, որ մտնում եմ, որ ասենք մի բանով զբաղվեմ կամ չեմ, չէ, արդեն մոտս եմ մտնում, դուռները գալիս է, էլի։ Ես ասեմ, քանի որ Սուրիկին շատ տարիներ գիտեմ, շատ աշխատասեր, միշտ գլուխը կախ, իր գործով ա զբաղվել։ Գործիքներ էլի բանակ, բանկա բութուլկա, Մի րոպե, որտեղ ես գործ անում։ Ես գիտեմ, դու շատ լավ գործ ես անում։ Պատվալում էլ ունեմ, էն իմ ստանոկն էլ, հեսա քեզ գործերն էլ ցույց կտամ, ստեղ էլ եմ անում, ավտոն դուրս եմ հանում, ասենք ստեղ էլ։ Էն ստանոկս, որ մի հատ սարքել էի, հեսա դուրսը դրած է։ Էն տենանք այդ ստանոկը էդի։ Էն սագը գիտես, որ խրուստալ։ Հա, հա, հա։ Այդ դրա բանը ձևափոխեցի էլ ինստիտուտում։ Եղամ լավ գիտի էլի։ Էն բանին էլ Սվարչիկին կհիշես, էն մորուքը որ Հա, հիշում եմ։ Բուտուլա էինք ասում, չէ՞։ Հա, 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 հա։ Մենակ իրան էի վստահում, դե մի հինգը Հա, լավ սվարչիկ էր, հա։ Շատ ուժեղ։ Հա։ Ասես անունը մոռացել եմ։ Դե Բուտուլա էինք ասում, չեմ հիշում։ Հա, Բուտուլա։ Իրակը Զապարոշից ուներ կարծեմ։ Ճիշտ է։ Հա, մի խոսքով բան արեցի, ասեցի, որ այն ստանոկներից որ վեկալնեմ, ասենք, էլի պիտի կռանով հա շարժես, կամ էլ ասենք սենց տեղեր էլ տակը պիտի տրուբա բան, մի քանի հոգով պիտի բրդես տեղափոխես բան։ Վեկալեցի, այդ իրեն սարքեցի, որ մի քանի րոպե կարաս քանդես ու հավաքես։ Դնես քո ավտոն էլ, իմ ավտոն էլ դնեմ, բերեմ, հետո մի քանի րոպե նորից հավաքեմ։ Այդ սաղ բաները բան են դուրս գրած, պիսատարած ու այդ, բայց այդ կորպուս բանը սաղ ես այդ Բուդուլային ասել եմ, ոնց պիտի լինի, սվարկը արել է, հավաքել է, հենց բանում դրած է դուրս։ Ստեղ, այդ դուրս գալուց կնայենք։ Հիմա մի հատ, արի մի հատ գործերդ նայենք, էլ ինչով ես զբաղվում։ Ես ինչ կլասսան ուզեմ։ Իդեալից ուրեմն էս այդ էլ ասեմ։ Էս էլ իմ աշխատասենյակն է, որտեղ որ ասում, նայում ես շախմատը բաց դրած, որ ասում եմ, բաց ալնում, չեմ մոռանում շատ բաներ։ Սուրենը կադրից դուրս պատմեց, որ ուզում էր երկրորդ հարկ սարքել շախմատի դպրոց, ասեց անվճար երեխեքի հետ պարապեմ։ Հա, ցանկացած։ Էն էլ ինչ որ մեծ էլ կարային։ Չվստահեցին քեզ երևի, հա։ Չէ, պարզապես խանգարվավ, էսի որ այդ շինություն արեց, փողը հա տալիս էր, տենց բանը, վես էլ Սուրեն, էս փոքր չի արհեստանոցի համար էս տարածքը։ Հա, այնտեղ ներքևը ունես։ Դե գալիս են, ասենք։ Հա, ես դե նստում եմ, զրուցում եմ, հա։ Զրուցում ենք, հա, էս իմ կաբինետը տա մի խոսքով։ Հա, իմ կաբինետն է, ասենք, մեծ դամա աթոռը շատ ունեմ, ասենք, բան որ մաշինան հանում դուրս, այնտեղ նստենք։ Բայց ասենք, այստեղ, որ ասենք մի հոգի նստում ենք, զրուցում ենք լուրջ թեմաներով։ Հա, պարզ է։ Դեր ասենք համ դիմաց։ Էս ինչ է, էս դու ես սարքել, Սուրը։ Չէ, էդի տղեկից մեկը տեսնվեց։ Այս է իմ սարքածն, այն ժամանակ քանդակագործականում էլ, էլի։ Էսի Հրաչյա Ներսիսյանն է։ Այո, հա։ Շատ է դուրս գալել, մի հատ։ Իրոք, էս դու ես սարքել։ Հա։ Չիգանկայա։ Սպասի, բայց կոպիա ես արել ինչ-որ բանից, չէ՞։ Հա, որտեղ շատ լավ, շատ լավ է, հա։ Շատ բան, ֆորմ են արդեն ունեինք, վրան չիգանկա ես անում, էլի։ Հա։ Էս էլ նույն ձևի, էս էլ եմ։ Ճիշտ ես արել, մի վաղ չիգանկան շատ մոդա էր։ Ես շատ, հետո բան եմ որ ասեմ, մեր վերնիսաժի գործերը ոչ թե բանով, ստանոկներով, ձեռի արած գործեր, ինձ միշտ դուր ա եկել, այդքան կամանձիրովկա բան գնում էի Մոսկվա, էսյան, իրան, չէ, որ նայում էի, այդ նրանց ռուսական այդ բաները այդքան բան չի էլի, բայց հայկական, ասում եմ, որ ես փող ունենայի, վերնիսաժի ամեն նմուշից կառնեի, մի հատ թանկ, մեր հայրի արած գործը ինչ շատ ա դուր գալի, չգիտեմ, Չգիտեմ խի։ Չգիտեմ խի, էլ իսկականից համ հայկական ուղեղն ա ինձ շատ դուր գալ, մտածելակերպը, հայերի բաները կամ ստեղծագործական բաները։ Այո։ Համ էլ արած գործներն էլ ա շատ լավը։ Ճիշտ է, ճիշտ է, այդ համամիտ եմ քեզ հետ լրիվ։ Էս էլ Սևակն ա։ Էն արձանը, որ քեզ ցույց տվի։ Հա, այդ քանդակագործը, որ նվիրել ա քեզ։ Էս նկարը ինստիտուտում էր, որ ես առանձին սենյակ ունեի, էս նկարը այնտեղ էր, այն Գևորգյանը որ գալիս էր, մեկ էլ ասում, «Վայ, պարուն Սևակ, բա մեկ էլ ուզում ա հիշի անլռելի զանգակատնից, ինչ-որ մի բան ասի»։ Մի բան ասի, բայց չէր կարող, ես էլ օգնում էի։ Մի րոպե մի հատ էս կամերայով ցույց տամ, սրանով չեմ կարող մոտիկ ցույց տամ։ Մի րոպե ես բացատրեմ մերոնց։ Ուրեմն մեր ինստիտուտում խրուստալ էին, չէ՞, խրուստալից, կանազիտից էին ստանում, հա, խրուստալ։ Ու ձուլելուց հետո Սուրոն, Սուր, դու վրան գործ էիր անում, չէ՞, մշակում էիր բան, Էդի արդեն, էսի արդեն հենց փչովի գործ ա։ Փչովի, հետո դու վրան արդեն աշխատում էիր, չէ՞, այդ գործերի։ Ես ասեմ ուրիշ բաներ, հեսա ես քեզ ցույց տամ իմ աշխատած բանը, բայց քանի որ ես որ ասենք տենց զավոդում չէի, ինքնուս եմ ամեն ինչով, եկալ մեր շշերի վրա գործեր էի անում, էլի։ Հա, սա ուղղակի բաժակը վերցրել ես, նախշել ես, հա, փաստորեն։ Շիշը եկալ է կտրել եմ։ Սա շիշ ա։ Այո։ Էս ինչ շիշ ա։ Էսի Մոսկովսկայա, օղու շիշն ա։ Էսի Ելցինի շիշն ա։ Ահա։ Ա, էս ա Ելցինի շիշը։ Հասկացա։ Այ, այսինքն որ դնում ես։ Հասկացա, հասկացա։ Ես այսինքն էս սրանք, էս նախշերը, սենց, էս նախշերով փակում եմ, էս կտրում եմ, ասենք, ինչքան ինձ պետք է, ուզում ես որպես ծաղկաման օգտագործի, ուզում ես որպես բանի, սոկի բաժակ օգտագործի։ Հա, հասկացա։ Այսինքն, դե որ ասենք, հա, որ շշերն էլ, Իսկ էս մեկը ինչ ա։ Էս ծաղկաման, էս էլ ծաղիկներ ա, էլի, որ տենց ձեռի հետ սարքում է, էլի։ Մի րոպե, էս դու ես սարքել, Հա։ սարքը։ Էս ո՞նց ես սարքել։ Բանի, թեքից ապակին հանում ես, ձգում ես, սենց բանով ծաղիկի տեսք ես տալ, էլի։ Հա, հետո սկսում ես վրան ձեռով գործ Չէ, չէ, էլ արդեն ձեռի գործ չկա։ Հենց սենց բան կա, ասենք սարք կա, ասենք շիպսի պես բռնում, ասես սենց քաշում ես։ Հա, էդ էլ ես կարում անես։ Խրուստալի մեջ ինչ գործողություն եղել ա, շարը, այն փեջը սարքելուց մինչև պալիրովկա անել։ Հա։ Ամեն բանի ես մի մասն Սուր, իսկ դու կարող ես Արզնիում աշխատել ես վախտին։ Արզնի ցեխ ունեինք, բայց դες ասենք կանազիտ էի ստանում Մելքոնյանի այդ գյուտներ, տենց բանով։ Էս խաչքարերն ա։ Մի հատ այդ նրբությունը բացատրի էլի, այդ խրուստալը կա կանազիտից, կա ինչից։ Կա սովորական հումքից, ասենք, էլի, Էն ինչ ա սովորական ավազ ա, էլի, ասենք, Հա, հա։ կվարցվի ավազի, Հա։ կվարցվի ավազ Հա, ա։ իսկ սա Էս էլ բան է, նույն, ասենք, մեր պերլիտից, պերլիտի հանքեր շատ ունենք։ Հա։ Պերլիտից վեկալում էին, ասենք, սիլիցիումը անջատում էին, Ու դրանից էին ստանում։ Հա, այդ դրանով հետո այնտեղ կամպանենտներ կար, խառնում էին, ցենց տարբեր կամպանենտներ։ Ու ինչ է, այդ խրուստալը որակը ավելի լավն էր, թե ինչ էր, թե էժան էր։ Չէ, համ տեղական էր, որ արդեն Ռուսաստանից չես ներմուծում։ Նոր գյուտ էր էդի այն ժամանակ բան, էլի։ Մի քիչ տեխնոլոգիան բարդ էր ու բան էր, ասենք հիմա ընդհանրենք էս մի պարտիա։ Բայց զատո մերն էր։ Մերն էր, կանազիտը ստացար, եթե ասենք մի քիչ որակը ինչի, իսկ այն կվարձը որ անում ես, կարաս մի քանի րոպեվա մեջ բանը որակը փոխես։ Եթե տենում ես ինչ որ բաներ կա, էլի դեֆեկտ կա կամ գույն կա կամ ինչ որ բան։ Դե էս էլ մագնիս կար դրած կամ ինչ որ բան, որ ասես դնում էին մաքրում էր։ Ասենք որ մետաղական մաս չլինի, դե ամեն ինչը ներժից է, բակերը, նասոսները։ Հասկացա, հասկացա, մետաղի օքսիդները որ խառնվում, Սուր, հիմա կոնկրետ Հայաստանում կանազիտից ինչ որ միտեղ ստանում են խրուստալ։ Կանազիտ չեն ստանում։ Կանազիտ ընդհանրապես։ Մի խոսքով այդ տեխնոլոգիան գնաց կորավ։ Դե Մելքոնյանը բան եղավ, հետո Մելքոնյանն էր, չէ՞, դրա բանը։ Հա, հետո Հələ դավայ մի հատ այն Պարույր Սևակի բանը մի րոպե ես անջատեմ, բեր մի հատ նայենք, էլի։ Հա, էս բաներն է, տարբեր նախշեր է, էլի, նայում ես, ասենք նույն մատերիալն է, նույն շիշն է, բայց էս էլ իմ անձնական մտախաղացումն է։ Իմ անձնական, չէ, այն բանը, որ ասենք պալիրովկա էլ չարվի։ Այսքանն եմ պալիրովկա եմ անում ձեռով։ Ահա։ Հա, որ ասենք Հա, այս մեկը պալիրովկա արած, պալիրովկա արած չի, տես հիմա պալիրովկա արած, ասենք։ Ըստ մտախաղացման։ Հա, տես հիմա էս էլ նախշ ածա, ինչ տենում էի, նախշ մեր, տենում էի, էլ ասենք ինչ կարելի անել, էլի, ասենց Հասկացա, հետաքրքիր կյանք է, մի խոսքով։ Ձեռս ընկնում էր, այսի պալիրովկա արած արդեն, հիմա որ սենց նայում ես, դե էսի ուրիշ իրա պրոբկեն չի, ես եմ հարմարացնում, ասենք էսի պալիրովկա արած արդեն իստելիա, Հա, նախշը պալիրովկա էս մեջ արդեն արդեն պալիրովկա արած է։ Բան կիսլատայով է արվում, դե հիմա կիսլատայով պիտի լավ պայմաններ լինի, բան էլի, ասենց Հա, այդ նրբությունները։ Այն բանը ֆտորիստի էր, ինչ էր, հա, այդ կիսլատան։ Սերնիով, ֆտորիստով։ Հա, մի թեթև հիշում եմ։ Մի հատ Սևակին բեր էլի, մի հատ։ Լավ հիշում ես։ Մոտիկից նայեմ։ Էս տոչնի այն արձանինն է, հա։ Հա, նույն արձանն է, հենց հեղինակն էլ։ Իսկ նկարը դու ես նկարել, Սուր։ Չէ, նկարը տենց եղել է, տենց էլ ինստիտուտում էի տենց դնում սեղանից մոտ, դե որ Պարոն Սևակ շատ եմ սիրել։ Այո, Գևորգ Գևորգյան, հա, ասեցիր։ Լսես մի թեթև պտտի, ես կոմենկում։ Հա։ Այսինքն, սենց ֆրասնեմ։ Շատ լավ գործ է։ Հա, նույնն է, այնտեղ ասենք ստեղ ձեռները երևում է, ստեղ չի երևում, էլի։ Հա։ Հա, վերջ։ Վերջ։ Մաման չկա, չէ՞, արդեն։ Չէ, շուտ բանից արդեն 13 թվից։ Հա, ես հիշում եմ, իրար հետ էիք, չէ՞, միշտ։ Հա, դե Ու շատ իրար սիրում եք։ Հա, հա, տենց, դե հա։ Այո։ Ես էլ այնպես բան էլ այնպես չէ, ես նի աշխատած։ Այո։ Ես ինչ էլ որ ես տղուն հասնում եմ, ես ինչ որ ունեմ, սա աշխատանքով եմ ես բան արել, առանց մի հատ ավելնոց։ Դե ես քեզ գիտեմ, Սուրեն։ Ասում եմ, հնարավոր չի։ Ու ես ինչ էլ որ ստանոք բան, որ ասում եմ, որ վեկալեցի բան չէ, գալիս էի, դիրեկտորը կանգնած, ասենք, ես տղերքին որ բերում էի, ասենք, բան։ Ես գիտեմ, Սուրեն, սա դուրս գնաց, Միշան կհիշես, դիրեկտորի բարեկամ էին։ Մի հատ մատիտ չէր վեկալի գնայր։ Բան, ասում եմ, ով ուր գնում էր, բան, իրա լաբորատորիա բանան բերում ինձ էր տալի։ Գեղամին էր, որ ասես, Գեղամին էր, որ Մոսկվա գնաց, գիտեմ, Սուրեն։ Իրա լաբորատորիա բանան ինձ էր տվել, որ գնում էի, Այսինքն, հա, մերոնց համար ես պատմում, որտեւ ես էլ սաղ գիտեմ։ Էն ուրիշ ցեխի բաներ էլ, բանը, որ մի բան ելնում էր, բերում էին իմ մոտ են դնում, ասում էին, Բյուրեղյա մարդ ա Սուրենը, հավատացեք ինձ։ Չէ, ես ընդհանրապես կյանքում չեմ ուզեցել, ոչ մի լավություն կանեմ, բայց վատություն կյանքում։ Էլ գլուխ մի գովա։ Դե հիմա գնացինք արհեստանոցը։ Էստի հենց Որտեղ։ Արհեստանոցն է, այն դենի պադվալում ստանոկն է, այդ ստանոկը ինստիտուտ եմ տարել, շատ գործեր արել։ Ես մի անգամ Արվեստանոցում բան կա նայելու, արվեստանոց ասեմ, թե արհեստանոց, ոնց ես գերադասում։ Երեկ տղերքից մեկն էր, ուրեմն ЖԵԿ-ի աշխատողը, չէ, հիշում եկել եկավ, ասաց, «Սուրո, ողջույն», ասես, բան, նայում եմ, չեմ, վերջը, տենց խոսալու եկանք, չէի կարող հիշել, թե ինչ դրվագով ենք իրար բան, բայց ինքը անգամից եկավ, ոչ, եկանք ստե, մի քիչ նստեցինք, խոսացինք, ասես, բան, մեկ էլ հիմա ասում է, համարս գրեմ, ասում է, գրեմ Սուրիկ արվեստագետ, արա, ասում եմ, չէ, ինքն էլ փայտի լավ գործեր ուներ, հեռախոսի մեջ ուներ, ցույց տվեց, հրաշք աշխատանքներ էր արել, ժամացույցներ, ասում Մի րոպե, ինքը ինչ է աշխատում։ ЖԵԿ-ում էր աշխատում։ Հա։ ЖԵԿ-ի աշխատող էր, էլի, բայց դե ինքն էլ, ինքն նման, հենց ինքնус ոնց որ փայտի վրա գործեր էր արել։ Այո։ Մի հատ հրաշք, դե հանձնում է երևի վերնիսաժ, բան, ինչ որ որ, ասենք, գումարային հարցեր, բան։ Հիմա իմ համար գրում է, ասում է, համարս գրում է, ասում է, գրեմ Սուրիկ արվեստագետ, արա, ասում եմ, չէ, ես ինքնուս եմ, արվեստագետ չեմ, բայց արվեստից հեռու չեմ, էլի, ոնց որ հիմա այս իդեալում, որ գնաց այս կաֆեները պիտի առնեմ, բան։ Ահա։ Հիմա կոմպյուտերի վրա մի աղջիկ է նստած, դե պիտի ասեմ, ասենք, այսքան քառակուսի ա, ու ոնց է, ասեն, դե հավաքած ունեն։ Հա։ Ասենք, բաղնիք ա, ննջասենյակ ա, ճաշասենյակ ա, ասենց բան, ասեցի, այդ հավաքած, ասի, ինձ բացարձակ դուր չի գալի, ասի, կլինի, որ ես ասեմ, որ շարքը ինչ գույնի Հասկացա, ինչ ես որտեղ ասում, ինչ հա, պիտի խփվի։ հա։ Հա, ասեց, կլինի։ Հիմա ես հենց ասում եմ, ասի, ես արվեստից այդքան հեռու չեմ, բայց ես ասեմ, հետո բան կանենք, էլի։ Ուրեմն ասեցի, կամպյուտերի վրա շարեց, հենց այդ նկարներն ունեմ մոտ, իրանց նկարած։ Հա։ Ասեց, «Վայ, ես էլ ա շատ սիրուն ա նայում եմ սեն»։ Ասեց, «Կլինի, որ սարքեք, մի հատ գանք նկարենք», ասի, «Կլինի»։ Հետո Կլինի։ Դե շատ էլ է, սենց շինարարության բանը շատ էի մտնում իդեալ առնելու, վերջը եկան իրանք էլ նկարեցին։ Մի խոսքով մտար իրանց կատալոգը։ Ու սրան մոտ էլ, որ պրարաբները գալի գործ էին անում, շինարարություն բան, չէ՞։ Հա։ Երևի թե հիմա ինքն էր ասում, թե ինչ բան, մեկ էլ գալիս էին մոտս, բա, հոպար մի հատ կարանք նայենք, ասում եմ, հա, բա, թույլ կտաս նկարենք, ասում եմ, ինչքան ուզում ես, ինչ դիրքով ուզում ես նկարի, ասում ինձ էլ ա հաճելի, որ ձեզ դուր ա գալի, ասենք, այս շարվածքը Այո, այո։ Ու տղերքից էլ ով որ եկել շարել էր սենց բանով, դե, ասենք, ես էլ կանեմ, բայց որ ուզում եմ ավելի լավ լինի, ուզում եմ ինձնից ավելի լավ մասնագետ անել, էլի։ Հետո ինքը լավ ստանոկ էլ ուներ, բան։ Ուրեմն, այս վերջերս եկել է, մի ամիս առաջ։ Հա։ Եկավ, ասում է, «Ձախ Սուրիկ», ասում է, «եկել եմ տենամ, բան, այս սա դիզայնը ոնց էր»։ Ինքն ա շարել, բայց Հա, բայց չի հիշում, բայց չի քանի որ հիշում, քո էլի։ թելադրանքով Հա, արել։ դե իրար հետ ենք ելել, որ Հա, բան էր, որ խանութ էլ հասկացա։ գնացել ենք իդեալ, էլի միասին ենք ելել։ Ինքը կողքս ա ելել, որ ես ասում էի, ու բաց, ասի, պետք է բացատրեմ, ինչի համար եմ ասում, սենց, սենց, ասի, էդ էլ կարամ բացատրեմ, էլ որ հասկանալի լինի, ասենք, ոչ թե քմահաճույքով եմ ասում, սենց բան էլ, դե էլ այդպես մարդ չի ելել, որ ասենք, գա ու դուրը չգա էլի։ Ասում, ես էլ եմ լավ զգում էլի, որ եթե ասենք, Իհարկե, կարողանում, հա։ հաճելի է։ Դե մի հատ էլ իջնենք, հա։ Հետաքրքիր է, Հայաստանի քարտեզը մի րոպե ինձ թվաց Սևակն է։ Գանգուր մազերով։ Բան է, շիշը, որ քարտեզը երևա։ Որը։ Որ Հա, քարտեզը չէ, դե շիշը։ քարտեզը սաղ գիտեն։ Իսկ էս ինչ ա, Սուր, էս ութը։ Էս որ ութ ա գրած։ Հենց այդ ա, էլի, էս աղջիկն ա, այսինքն Ինչ ա։ գիմնաստ ա, նայ։ Հələ մի րոպե։ Իր այն դրոշակով ութ ա Հա, սարքել, էս ինչ որ ոնց որ ծանոթ մարտի բան ա, 8-ի, բայց էս հա։ որտեղից ա։ Ասեցի, ավանգարդից չեմ ան որ թվինն էր, Հա, դες ավանգարդ այն ժամանակ բաժանորդագրվում էի, բան, էսի շատ շուտ եմ Փայտի արել։ վրա է սարել։ Բանը, ֆաներա է։ Ֆաներա է, ասեց, հա, սևացնում ես, սևացնում ես ու թողնում ես, էլի։ Հա։ Մի խոսքով, հերիքա մի բան դուրդ գա, պիտի Հա, մի բան, անպայման որ ասենք, կրկնես, հա։ մի բան, հա, որ դուրս գալիս է։ Դե։ Դե Դեն էլ Աղթամարն է, էլի։ Փաստորեն մենք անջատված ժամանակ որ խոսում ենք, ես հետո քեզ նորից չհարցնեմ, որտեվ դու ասում ես, «Բա ասեցի»։ Բա էդ էլ ասի, բա ասեցի։ Մաքուր մարդ ես, էլի, Սուրեն։ Աղթամարը ներքևը կա, հա։ Հա, բան, սպաս բարձրացնեմ։ Սա Չեկանկայի մի վաղ սիրած ամենաբաներից էր։ Հա, Չեկանկայի Սյուժեներից հա։ էր։ Բայց սա փայտի վրա է, հա։ Հա, էլ ֆաների վրա տենց։ Հա։ Վրաս մի հատ տուշ էի քաշում, բան։ Այն ժամանակ իմ համար ամեն ինչը պրոբլեմ էր։ Ֆաներա ճարելն էր, ես իմ ինչն էր, դա մեր Կոմիտասն է։ Ոնց, ո՞րն է Կոմիտասը։ Այս է։ Մի րոպե, մի հատ ասա, այդ ինչ Կոմիտաս է։ Օրացույց է էսի, բան, Կոմիտասի նկարն է իրա եկեղեցական շորերով։ Մի րոպե, կոմպոզիտորը։ Այո, մեր կոմպոզիտոր Կոմիտասը։ Երբեք սենց շորերով չէի տեսել։ Հա։ Հա։ Այս ստերանք բանել է գրած, չէ՞, տես Երևանա նահանգի Սուրմալու գավառի Էվջիլար գյուղ։ Հա։ Հենց այդ գյուղում պապս է։ Ես մանկությունից հենց այդ գյուղում էի գնում ամեն արձակուրդներին բանին։ Հա։ Մի րոպե, իսկ Կոմիտասը ի՞նչ է եղել բանով, այդ եկեղեցական պաշտոնով։ Հա, այդ չգիտեմ, եկեղեցական պաշտոնով ինչ ա եղել։ Այս հետաքրքիր էր, ոչ մի անգամ չէի տեսել ասենց բան։ 150 ամյակի ժամանակ է այս ապես բանով։ Այս օրացույցը, հա։ Հա։ Հա, 2019 թիվ։ Էս էլ է Կոմիտասը։ Հա, օրացույցը լրիվ իրան է նվիրված։ Հա։ Հա, այսա ծանոթ է։ Բայց նա շատ Էս էլ անսպասելի ծանոթ էր։ կլինի։ Հա, իհարկե, սրանք սա գիտեմ։ Այսի ծանոթ կարող է չլինի։ Չէ, էս էլ է ծանոթ։ Ծանոթ, հա։ Դες ես Դու գիտես, այն Կոմիտասի Չէ, չէ, Նիկոլը մոտ Կամերային տան- ցիլինդրը կվեկալ էր, էլի։ Ինչը կվեկացի։ Արա, բայց հրաշք, դե հիմա ոնց աստեղ հայացում սաղ տղերք են կռուկի վրա, որ տաքսիստներն են, բան, Ահա։ որ հենց այնտեղ են էլ որ բանն են, չէ, հայերը սովորությունն են, մենակ ազգին փնով են, բան։ Մեկ էլ ասում են, դե Սուրիկը այս նկարը շատ է տարածված։ Այո։ Մի հատ հրաշք է, էլի հրաշք։ Ինչ են ասում տղեկը քո մասին, հələ Հա, պատմի։ Որ բան անում, մեկ էլ ասում են, դες ես միշտ ասում եմ, դե ազգը սենց չեն սիրում, էլ նրան պիտի կոտորվեր, պիտի իսկականից ոչնչացու սենց բան։ Ասում եմ, արա ազգի համար տենց բաներ մի ասեք, ազգը հրաշքը, մեր ազգը իսկականից հրաշք ազգ է, որ իսկականից գովալու ազգ է, էլի, ասում եմ, ես ազգի մտածելակերպ, հետո ազգային այդքան հերոսներ, մի հատ նայեցես ինչ մարդիկ են, ասում եմ, այդ ազգը որ չներ, դու հիմա ստեղ ինչ գոյություն, ինչ պիտի անեիր, էլի, գոյություն вообще չէր լինա։ Ասեմ, ազգը չէ, մի քանի անհատներ, որ ասենք աննորմալություն են անում, երկիր են քանդում կամ վնասում, դա չի նշանակում, որ ազգը վատն է։ Հենց որ մեկ Լրիվ համաձայն եմ որ քեզ գնում եմ, որ հետ։ բան, որ դες մի հատ պիտի խոսակցություն բան, մեկ էլ ասում են սուրոնց տեղը ազգից չբողոքեք։ Դե չի ասում, սա տալ մեկից մի բան կասելու։ Հա, ստեղ Վիկտոր Համբարձումյան, Վիլյամ Սարոյան, ասում ես քեզանից վախենում են, հա։ Չեն վախենում։ Քո մոտ պրոստը փնով են։ Հա, հիմա նայ, հիմա ստեղ էլ Քոչար, Օտյան, Դե գիտես, մի քիչ էլ Շանթ, գրագիտության հետ է կապված էլի։ սենց Սուրը։ բանով, հա։ Кто это? Չեմ տենում, Սուրը։ Չի երևում։ Չէ, մի հատ կարդա։ Խաչատուր Աբովյան, էս Էս Խաչատուր Աբովյանն Չէ, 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 չէ։ Զարմացա։ Այս Դանիել Վարուժանն է։ Այո։ Էս ասի հերթով բան, էս էլ Աբովյանը։ Սենց ասենք, բանի, մեծ, Մի մեծ, խոսքով մեծ քեզ համար մի հատ հաճելի մթնոլորտ է Հա, ստեղծել, հա։ ինձ պիտի ասենք, ես լավ եմ զգում, որ գալ մտնում եմ, ասենք, ստեղ Ծանոթները։ Հա, դե էս էլ է իմ աշխատանքներից։ Բա դեսի Ոնց քո աշխատանքից։ Գիպսից է էլի։ Ֆորմա է։ Հա, բայց մինչև ֆորման ինչ որ բան ես արել, հա։ Չէ, չէ, պրոստը ներկում ես, ասենք ֆորմից գիպսից որ հանում ես, Հա։ բանը, ներկում ես, սիրուն բանա դառնում են։ Հա։ Բարձ է։ Հիմա այնտեղ Իսկ էս լրիվ դու ես արել, չիկանքեն։ Հա, չէ, էս էլ է, բանա, ֆորմա է, միանգամից ֆորմով սեղմում ես դուրս է գալ, էլի։ Լավ չեմ հասկանում, այդ ֆորման որտեղից ես ճարում։ Ասենք ֆորմա սարքում ես, ասենք Մի բանը հավանում ես, դրանից ֆորմա ես հանում։ Ֆորմա ես անում։ Հասկացա։ Հետո այդ ֆորմից Հիմա հասկացա։ ձուլում ես ալյումինից կամ Всё, всё, հասկացա, հա։ Դրա վրա կարաս արդեն ծեծելով ես ուզում, Հա, ասես կամ հա։ պրեսով ես նստացնում։ Կարաս արդեն փչացնես։ Արդեն չես փչացնի։ Հա, հիմա ասենք այս Անդրանիկն էլ, չէ՞։ Էս աղջիկն էլ է ֆորմա։ Չէ, էս իմ բանա, մոմա, մոմա, ասենք կարաս սենց վառես, սենց հետո հալելով իջնում է։ Էս դու ես սարքել, թե առել ես։ Չէ, էսի տղերքից մեկը ինձ նվիրեց, այն, չգիտեմ, մի հատ սանել Բա եմ ախսը ընկել։ չես աղջիկը վառես։ Տենց Գլխից համար վառում ես, չվառեցին, հետո որ սենց զատը մի հատ լյոչիկ կար, որ ասեցի բացատրում եմ միտքը, սենց բան, մեկը ասում է իզդիվաճես, որ ասինքն հալվում է կամաց իջնում է, էն էլ ուրիշ ձևով հասկացավ, են ասում եմ չէ, բան է, հիմա մարդ է, մտքով անցել է, էս ասում Արել է։ Հա, այս աղջիկը ով է, ծանոթ է։ Էսի սովորական խանութի ապրանք է, որ ջարդվել է, Չէ, բայց ինչ որ հայտնի քանդակ է սա, կարծեմ։ Բան է, հա, էլի քանդակ է, Էլի դե տոր չգիտեմ, հա, քանդակ։ էս էլ Զատո Քրիստոսն է, այնքան խիտ եմ լցրել, էս էլ է գիպսից էլի իմ հանածներից, պրոստը այնքան է, որ մի քիչ այնպես, որ սպիտակ գիպսով մնում, ասես ձեռ ենք տալման շատ է սևանում էլի, այնպես։ Դրա համար այդ գույնը Հա, արեցիր, հա։ արեցի, հա, մի ձևով բան անեմ, տենց, այս էլ հիմա չգիտեմ քո մոտ ոնց կլինի, նայ։ Հիմա աստեղ որ ասենք սենց նայում ես, ինչ որ մի սրբապատկերի նման չի լինում։ Այ սենց եղավ, այ հիմա եղավ։ Այ այն կողմը չէ նայում։ Չէ, այս սենց է, դեմքը այստեղ ասենց։ Հա, չէ, Այս սենց ես բաներով, նենց էի մազերով։ Հա, էս օնիքս է։ Օնիքս է, կտրելուց զգացի, որ ինչ որ սրբապատկերի Ինչ որ բան է եմ, քեզ հա։ ասում Հա, քարը։ ես էլ մեկը նորից չգցեցի էլի։ Այո։ Դե մոմենտի տակ բան ես արում, չէ, ասենք մի բան պատկերացնում ես։ Հա, էս էլ բան է, Անդրանիկն է, էլի ֆորմա։ Տեսա, ցույց տվեցի Անդրանիկին, հա։ Տեսա։ Էս ֆորմա է, հիմա ասենք գիպսը լցնում ես, դուրս է գալի, կարաս չիգանք անես։ Սուր, օրինակ ես քո տեղը այդ գարաժում, միտեղ։ Օրինակ, էս խաչքարը նայում ես, ոնց որ Այո։ Բայց էս էլ ես, հա, ձուլել ինչ արա, թե տուֆ է։ Տուֆ է։ Էս դու ես արել։ Հա, էսի ատխոդից եմ սարքել։ Հա։ Տուֆի ատխոդից։ Էս դու ձեռով սենց քանդակել ես։ Չէ, էս էլ ֆորմա է էլի։ Լավ էլի, Սուր։ Նայ, բայց տուֆ է, էսի ավելի պինդ է։ Տուֆը ձուլել ես։ Տուֆը աղացել եմ, Հա։ մանր Ֆորմայի մեջ ես դրել, էպոքսիդով։ Մանր, մանր փոշի։ Հա։ Չէ, жидкий стекло-ով։ Հա։ Ու արդեն դառնում է խաչքար։ Այս անից սենց տունը ունեմ, որ բանի հիմա բարձրանանք տուն, մի հատ էլ տուն տան գործեն էլ խաչքար ունեմ, բան ունեմ մարմարից, բանից։ Դավայ, դե գնանք շուտ, արդեն Դե, էս շատ չէ, երկար տևեց, Սուրը։ Ասում եմ քո տեղը ելնի, այնտեղ մի հատ երկար չի թողում, ասում է։ Այս Էս ինչ է։ խաչքարը, էլի խաչքար է, էլի Հա, էլ այդ նույն եղանակով։ Չէ, տուֆայտի ձեռով է։ Էս արդեն դու սարքել ես արդար։ Հա, հիմա այս նույնը մարմարից ես քեզ տունը ցույց կտամ։ Էս երեխեն որ բան արեց, ասում եմ որ վատ չզգար, ասում եմ, բա խաչքարը սիրում է, էլի ջարդած, կպցրած, սենց բաներով, էլի, որ երեխեն վատ չզգար, էս ախպորս թողնեմ, էս սա իրանց եմ թողալ, մեկ էլ որ մի բան ելնում է, որ ասում եմ երեխեք բան կանեք, էլի կարող եք կջարդեք, բան, ասում եմ հիմա բան չի լինի, ասում եմ էս սա ձերն ալնելու, էլի։ Ահա։ Մեկ էլ որ ասում էր պապի, բա ինչի համար հիմա չի կարելի, ասում եմ Հիմա խիներ ասում եմ, ես հազիվ եմ ձեռս մտցնում, որ այնքան խիտ ա լցրած այս բանում, ասում եմ, պետք է գցեք ջարդեք, հետո կարող է ասում Մի ժամ հետ եմ ուզում ասեմ, չես թողում։ Սուր, այնտեղ մի հատ սենց երկար ստելաժներ սարքի, այնտեղ պատին։ Ու սենց գեղեցիկ շարի, որ ամեն անգամ չմտնես այնտեղից հանես, այնտեղ։ Չես մտածել տենց բան անես։ Էս պատի վրա էի ուզում բան անել, հա, սարքեն կանչում։ Սենց երկար ստելաժներ։ Հարկը որ ես սարքեի, վերևում պիտի անցկացնեի դրանք, ոչ թե ստեղ։ Էն հիմնարկում գրադարանում հիշում ես ստելաժները, դրանցից չկա, ես բան չի եղել։ Այն ժամանակ էլ էի ուզում, ինստիտուտում էլ էի ուզում, մի հատ սենց հա, անկյուն, հա։ Սենյակ ունեի։ Հա։ Մեկը այն բժշկի կաբինետն էլ վերցրեցի, հա, վերևն էլ յոթում էլ ունեի։ Էլի սենց բան, մեկ էլ ուզում էի, որ ասենք տղերքի դե այնտեղ ալմասչիկներ կան, ինձ 1000 գլուխ բարձր են։ Հրաշք էին էլ, ես հիանում էի իրանց աշխատանքով։ Իրանք էլ ինձ շատ բալետ էին անում, որ մեկը գնում էր Արզնի կամ ինչ-որ բան, կամ Խարբերդ։ Ահա։ Սաղ ցեխի տղերքը իրար ճանաչում էին։ Իրանք սաղ գիտեին, որ ես սովորած չեմ, ինքնուս եմ։ Քեզ գործիք էին բերում։ Հա, հա, հասկացա։ Մեծ որ տղերք, դե էլ ինչ կարան բերեն։ Գնում էին Արզնի կամ մեկ էլ ասում են ինստիտուտ եք գնում, էսի տարեք տվեք Սուրիկին։ Այո։ Սին պալկա։ Գևորգյանը բան արեց, ասեց, հենց որ մոտ Գևորգյանը մեր վերջի դիրեկտորն էր։ Հա, Գևորգյանը ասեց, թե բան աս, հենց որ մոտը մարդ էր գալի, ասում էր Սուրիկ տար մոտը թող մի հատ այնպես բան տենան էլ աշխատանք սենց բան, ասում էր ինգեր Գևորգյանը տղերքը, որ բերել ես ձեր մոտ հենց նրանց շիշ բան են սարքում, տղերքն էլ ասում են չասես էլի, որ ինչ գործեր են անում, ասում են նրանք ինձանից 1000 գլուխ բարձր են, մասնագետ են իսկական էլի, կանոց։ Այո։ Էս, հա, քո մտախաղացումը։ Մտի ներս։ Մտի ներսից էս դուռն էլ հայելի է, Երևանյանից որ բան, ուրեմն սրա պատմությունն էլ ասեմ, մտի ներս Արմեն։ Այ, էսը սենց որ ասում են։ Էս էր վարպետը եկել, ասում էր, մի հատ դիզայնը մոռացել եմ։ Ասենց լրիվ Եա, ես։ Ավելի է մեծանում։ Ուրեմն էս դուռը որ տիպ եկան դնելու, գիշերվա 10-ն է եկել զանգում, ասում է, բերենք դուռը դնենք, ասում է, 10 րոպե քաշի, ասում եմ, չեք կարա։ 10 րոպեում։ Վերջը չէ, գալիս են, վերջը եկան։ Հիմա որ էլի նայես, հələ որ գաջած չէ, բան չէ, էլի։ Սենց նայում եմ, եկա հիմա էս մի 4 հոգի մասնագետներ են, եկել են որ սենց սարքեն բան, անում եկել մի բան, անում եկել, հենց մտան ներս, եկել ասում է, «Արա, ինչ ա»։ Սենց եկան, այնպես մեծ է երևում, ասում եմ, «Էն հայելին ա մեծ ասնում»։ Այո, բա էստեղ էլ եմ, հա։ Ասում է, ես ասում եմ, մտա մի հատ փոքր բան երևաց, բայց ասում եմ, նայում եմ, սենց ասում եմ, «Էդ շարվածն ա մեծ ցույց տալ»։ Այո։ Ասի, էն, որ ասենք, ոնց որ իրանք խանութում շարել են, այնպես լրիվ անդուր մի հատ բան էր, էլի, չէ։ Ես դրա համար ասում եմ, բացատրելով բան արեցի, բայց սրա տակն էլ Սուրեն լույսը վառած մնաց։ Թող մնա։ Բան այո։ Այո, BMW է, հա, քշում։ Հա, քիչ շուտ բան է, 20 տարի է։ Հա։ Այս էլ ուրեմն բանակում բան է, սենց պլաստիկատ ընկավ ձեռս, ասեց, ես նկարը, մի հատ սենց նկար ձեռս ընկավ, դուրս եկավ, ասի, ինչ անեմ, ինչ չանեմ, ես պլաստիկատի վրա մի հատ ստամեսկա վեկալել եմ, Հա։ ստամեսկով է սաղ սենց փորագրեցի, հիմա որ ձենվել ենք, տուն ենք գալի բանակից, Ասում ես, տանեմ հետս։ Ասեցի պիտի տանեմ, մեկ ասի թողեմ, տղեկն ասում չէ, բան, պիտի փչացնենք, գցեմ էսյան էլյան։ Ափսոս լույսը այդքան հաջող չի։ Հա։ Հա, դե մի քիչ դե, հենց հարմար տեղ որ Սա ինչ որ հայտնի նկար է, հա? Լավ, Կարող է վռուբելը։ Բանը, ինչ որ մի ժուրնալի երես է, թե բանը Հա։ թերթի մեջ է, սենց մի հատ նկար կար։ Ոչ, ձեռդ մի բան չընկնի։ Գետ ա, սենց կար, սա հա մի բան որ դու ես էլ որսորդներ են նկար, էսա խփել այն մեկին խցում է։ Դե բնություն, ոչ եմ սենց բան էլի։ Էս քանի օր եմ այնտեղ արեցիր։ Դե իմ համար բզբզում է, մի քանի օր երևի, էլի տենց։ Բան ազատ ժամանակ շատ էի ունենում, էլի արհեստանոց էր, սրեսարանոց էր։ Էն ինչ որսորդ է այդ բանի վրա է կրակում, ֆանարի Չէ, վրա։ բան ա, ֆանարիկն ա կպցնում։ Ախ, կպցնող է, հա, գազ ա կպցնում։ Գործած բան է էդի։ Հա, ես ասի կրակում ա։ Էլի սովորական էլի խանութից առած էս բան ա, Հա, այն ծանոթ են սա։ Այս Պաշլի, այս ինչ է, այս շատ ծանոթ է։ Հələ մի հատ Այսի էս քեզի ասա։ շատ ծանոթ Հա, բայց տեղը չեմ բերում։ Հիմա հենց որ ասեմ, տեղը կբերես։ Հաստատ կբերեմ, ասա։ Այո, Ուրենի խանութը հիշում ես։ Հա, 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 ապրես, հա։ Աբովյանի վրա, որ սենց իջնում ես աջի վրա, Այո, այո, այո։ Միանը խրուստալ բան էին ծախում, միանը ոսկեղեն էին Լրիվ հիշեցի։ Ուրեմն, էսի դպրոցական ժամանակ։ Բայց այնտեղ մեծ էր, չէ՞, սա փոքրն է։ Ասենց պալատ, նայ։ Պալասեն, ասենց պալասայով սարքած, Հա, հա, մեծ, հա։ հավեսով, հենց մտնում եք, հենց դեմ դիմաց։ Հա, հա, հիշում եմ, հա։ Ուրեմն ես էլ դպրոց էի գնում։ Ես էլ։ Հա։ Բանի, 7-րդ, 8-րդ դասարան էր, այդպես բանը։ Գնում էի, անը մեկ էլ ասենց որ նայում էի, այնքան դուրս եկավ, հետո ես որ քանդակագործական էր գնում էի, ինչքան անում ումը հարցնում էի, ասում դրա հեղինակն ով, ուզում էի իմանայի։ Հա։ Այն սենց մտիցս էր, ուրեմն ամեն օր Սիրահարվել էր մի խոսքով։ Հա, սենց գնում էի ամեն, ասենց կանգնում ամեն սաղ աշխատողները մեկ էլ ասում են սուրճ, նա սուրճ տնենք արի խմի, նա էս բան ասում սաղ աշխատողները ճանաչում են, ասում են չէ, սենց գնում ենք, ասենց մենակ նայում էի, որ շատ տպավորվի, ամեն մի թելը, ամեն մի բանը, հետո Մի հատ ֆոտո աներ այդ տնաշեն։ Չունեի ոչ մի բան, ոչ ապարատ, ոչ էլ հսենց հեռախոսի վախ չէր։ Հա, հասկացա։ Մեկ էլ ծանոթ չէինք, կգայի կնկարեի քեզ համար։ 68 թվերին տենց։ Հասկացա։ Այդպես բան չկար։ Մի խոսքով, Այս հիշողությունով դու ես սարքել։ Հիշողությունով չէ, գնաց Բեկարցի մորքուրից տղուն ինքն էլ ձեռից լավ է։ Մեկ էլ իմ հետ իմ դասարանցի մի հատ Մանվել շատ լավ էր նկարում, ու ես մեր դպրոցում նկարչական խմբակի էինք գնում։ Հա։ Ես ու ինքն էլ ասեցի Մանվել ջան, արի գնանք մի հատ սենց բան կա, ասի նկարենք, ես ասի լավ գիտեմ էլի տենց բաներ, բայց ասի իրեքս էլ մորքուրից տղուն էլ եմ նկարում, իրեքս նկարենք, հետո ես կամփոփեմ էլ իրեքից նկարները, որ արդեն ես գիտեմ, տենց, հա։ Արդեն այնքան գիտեմ տարիներով, տենց բաներ։ Վերջը Արմենից ասեմ, ուրեմն Բեկալում է, ասեմ, այդ նկարեցին բան, տենց թղթի վրա, հիմա բերել էի, ասենք, աղջիկերքին մարտի 8-ական դասատուական չեմ բան, ծնունդ կնշում մի բան, Բեկալը ֆաներկի վրա, դե որ են աբժիկացի, Հա, վեժիգանի էր անում։ Չունեի, էս պայալնիկով էի անում։ Հա, Պայալնիկով ես հասկացա։ դեմքը սենց բան էի անում, նկարներ բան, ուրեմն զակատի կրիշկեկը որ կա։ Հա։ Բանը, շեշտ էլի։ Հա, հա։ Այդ Բեկալմե դրանից մոմակալ էի ծռմռում սարքում, սենց իմ ուզած ձևով էլի։ Ահա։ Կպցնում հիմա ասենք էսի սենց բանն ա, ֆաներկ են Բեկալմե, ասենք էսքանի չափով։ Հա, դիմացն էլ այդ մոմակալը։ Ստեղ էսի սենց օբժիկ էի անում, Ահա։ ու հետո ստեղ մի հատ մոմակալ, մի հատ էլ ստեղ մոմակալ, դա սարքում էի, էլի Կամպոզիցիա։ Էլի իմ ձեռը սենց ավազով, կլեյով սենց բան էի անում, ավազ էի սենց բան անում, նվեր էի տալի, ու գրում էի, ու տակել էի սենց օբժիկով գրում էի նվեր։ Էս ինչին, էս ինչից։ Էս ինչի, սենց բանը, դե, Մի խոսքով էս աղջկան այնքան ես նկարել, արդեն քո ստորագրության նման բան, հա։ Նման, հա։ Հիմա կարաս սենց մի րոպեում մատիտով թղթի վրա նկարես էս աղջկան։ Ես լավ ես նկարում, որտեղ ես եմ, հիմա նայ, այս ամեն մի բանը, որ սենց նայում ես, չէ, ամեն մի հատ է, կպցրած չի, նայ, սենց գալիս է, դառնում է տերև, գնում է, դառնում է տերև, ու սենց ամեն մեկը, սենց պայկա չեմ արել, դե պայկայի բան էլ չունե, դե սվարեշնի, ոչ մի բան չունե, պիտի մի բանով Մի րոպե, էս, հա, Էսի պղինձ է։ Տղեքից մեկը ինձ Հասկացա։ պղնձից, էս Հասկացա, հասկացա։ Տասոմատր են պղնձ որ Հա, փաթեթը։ հա։ Որ բերեց, ես էլ դասրեցի, դա ոնց որ պալասան ոնց է իր իրականը։ Այո։ Պալասան ոնց է։ Հա։ Ես էլ ասում եմ, ես էլ նույն պալասան հիմա էս ձևով սարքեցի, որտեղ չէի համբերում էլ, այդքան գնացել եմ, բանակ եկել եմ, բան, միշտ ուզեցել էի, որ անպայման ունենամ։ Վերջը Սա էս լուրջ սիրո պատմություն պատմեց։ Վերջը որ չէ, միտքը շատ լավն է։ Հիմի որ ասենք գարաժի դուռը բացում եմ, պետք է ավտոն հանեմ, բան չէ, շատ է էլի, ասենք զույգերով, ասենք ամուսիններ են կամ նրանց Արի դուրսը գնանք, որ դու լավ երևաս։ Այս պետք չէ, Արմեն ջան, ինձ մի նկարի։ Դու ինձ էլ դու պետք չես, բայց քո աչքերը ուզում եմ տենա ժողովուրդը։ Մի խոսքով, ես այս ծառը նկարի, հիմա այդ Հա, դու պատմի։ Հիմի որ ասեցի, չէ, ժեկի աշխատող մի քանի օր առաջ որ մոտս էր, խոսում էինք այս բանը, ասեցի, հիմա գրեմ Սուրիկ արվեստագետ, ասում եմ, չէ, արվեստագետ չէ, ասի, գրի Ուռենի։ Ուռենի։ Հա, Ուռենին ա ինձ Այո, հասկացա, այ հիմա սա հասկացա։ Նույնիսկ հասկացա ինչի այդ մի փոքր ճյուղից սենց մեծ աճեց։ Ու Արմեն ուրեմն հակառակ էր աճում։ մաման միշտ գալի նստում էր ստեղ։ Դե ամենալես բանը ծառերը փոքր էին կանչում բանում։ Հա։ Ասում էր, մամ, մենակ ուզում եմ էս ծառը մեծ լինի։ Ասի, էս մեկը որ փոքր էլ լինի կամ չորանային, այդքան չեմ, բայց մենակ էս ծառը ուզում եմ։ Բայց այլ է, չէ՞ ուր լինի։ Նույնն է, նույն։ Նախ էս տենց դաղալություն արա, ինչ ես էս մեկին Էս էի ուզում, սիրել։ որ սենց լրիվ դեմը փակ է, էլի, մեծ Հա, մեծ է, հասկացա։ հա, ասում եմ, ուզում եմ մեծ լինի։ Ոնց ուզեցիր եղավ։ Թարսի նման էսի արագ էր աճում, իրեք անգամ, այս էս դարել էր այսքան։ Հա, բայց նա հետո էսի զոռեց։ իրեք անգամ բան էլա, փոքր։ Ասում եմ, դե, իսկական վերև Աստված կա։ Հա միշտ ասում էի, մենակ էսի եմ ուզում շատ մեծ լինի։ Ու էսի մի անգամից թափ առավ, սան անցավ արդեն, ու դարավ հիմա արդեն սա։ Մաման ինչ ասեց։ Դե մաման արդեն չկա, որ Հա, որ ասել, որ ձե, ասինքն դե մինչև 13 թիվ էլի նորմալ էր, էլի, Հա, նորմալ հա։ էր։ Հա, բայց Դե, ես էլ եմ էս լավ զգում, որ էսի թափ առած, հիմա էլ մի երկու անգամ էդ էլ եմ, ցած թողում եմ մենակ էս բունը, բանով, հիմա այն էտասներս, նայ, ինչքան է հաստացել, ասենց լավ հաստացել է, ու նորից ճղեր է, չէ՞, այդպես Ահա։ կնացել։ Հիմա որ չեմ կարում, թաղապետին ասեցի, եկել են ստեղ, որ էս Այ մարդ ինչ թաղապետ, հարազատ մարդ է քեզ էս Լուրենին, թաղապետ ինչ գործ ունի։ Ասեցի, Իրար հետ վիշկա ուղարկի, Ա, ասի, վիշկա վիշկա, ուղարկես, ա։ ասի, հիմա չեմ կարա, էլի, վտանգավոր է, հավես, Հա, հա, ճիշտ է, ճիշտ է։ Փիլաքյան էլ այդքան չի Ինչ հասնում, արեց, ուղարկեց։ 2 տարի է ուղարկում է։ Հա։ Ու չէ, գնացի նորից թաղապետարան, հիմա էլ ասին, բա մենք չենք զբաղվում կանաչապատման ինչ-որ գրասենյակ, ասենց բան։ Վերջ ինձ ասին թեժքից զանգի քաղաքապետարան։ Զանգեցի, հա, 3 օրվա մեջ մի հատ էլ բան կարինք, 3 օր զանգեցի, մի անգամ, հա, Յանը Ռայնիսի էս ինչ հասցեով գարաժին կից սենց բաներ, ասում եմ, հա, ու հələ էլի տենց էլ չեկան։ Չեկան։ Ես արդեն կանաչը հատվեց, մի քիչ էլ արդեն բան, մեղքս եկավ, որ ես սենց կանաչ կդրեմ։ Սրանց որ սենց շատ է կախվում, ամեն, այսինքն ամառվա մեջ մի 3, 4, 5 անգամ սենց ճղերը մի 70 սանտիմ կարճացնում եմ, էլի, ոնց որ չխանգարի մարդկանց։ Հասկացա։ Եղավ Սուրո ջան, այդ տուն արդեն առանց նկարելու կգնանք, ես քո մասին ավարտեցի, կարծում եմ Չէ, բոլորը իմ մասին ոչ մի բան հասկացան ինչ ցենտր տղա։ Չէ, Սուրոյի մասին ոչ մի բան, մոռացեք ինչ որ ցույց տամ, նայեք ու միանգամից մոռացեք։ Այս էլ այդ ստամոքն է, էլի, որ ասեցի, որ բան է։ Հա, այդ սվարշիկը որ բան արեց։ Հա, Սուր ջան, մենք հələ կզրուցենք քեզ հետ, դու մի շտապի, ես ուղղակի հրաժեշտ տամ ես հաղորդումը Բա ավարտեմ։ վերևը չես նայելու, ասեմ, առանց գործերից բան։ Այ, Այնտեղ բանի կոտոշում եմ նախշած, Գեղամը տեսել է այդ կոտոշը, մի հատ է Գեղամի համար եմ նախշած։ Գնացինք վերև։ Դե նաց Այդ վաղ ստեղից բաներ կկրճատեմ, այնտեղ բան կանեմ։ Այնտեղ կարանք բան անենք, կոնյակը, թե ստեղ խմենք։ Կոնյակ չենք խմում։ Խի, բա 50 տարվա կոնյակ է։ Ռուլի եմ։ Էդի կոչուրը, այդքան էլ, չնայած ռուլի վրա ես չեմ զոռում, Էդ իրար հետ առանձին կորոշենք, գնանք։ Ես ստեղից ուրեմն բաներ կկտրեմ, որ տեղավորվենք։ Ուռենին հուզիչ էր իհարկե։ Դե բարձրանանք մի հատ այնտեղ ես գործերը նկարեմ։ Ժողովուրդ ջան, նորից եմ զգուշացնում, այնտեղ ես կկտրտեմ։ Ինչքան է գեղեցկացել, չէ՞, այս տարածքը։ Մի րոպե ասեցի նստեմ, ստե ծխեմ, Սուրոն էլի մի զարմանալի բան ցույց տվեց։ Էս ինքն ա ձուլ է, հա էր։ Հա, մշակել է, ձուլել է, ամեն Ոնց մշակել է։ Դե որ Ինչ որ բանից չես թխել, Սուրո։ Ֆորմա է, այսի հանում ես ամեն մի թևը, ասենց էս ամեն մի դետալը ֆորմով հանում ես։ Էս ջրա հարսա։ Հա։ Նայ, այս հենց ռուսալկա է, էս էլ դելֆին է, էս էլ ծովի ալիքներն է։ Հա, բայց սրա բնօրինակ է, չէ՞ եղել։ Էսի մի սենց այն բանի կոմիսիոնը որ կար։ Հա։ Պրոսպեկտի վրա են Կարոյի կոմիսիոնը են ասում, ինչ են ասում։ հասկացա։ Փոսի կոմիսիոն էին ասում, պրոսպեկտի վրա որ կար, Քնարիկ Ստեմերի մոտ որ։ Օպերայից էս մի քիչ որ բանը սա միշտ։ Բանը շենքի տակ հենց պրոսպեկտի վերջը, լավ, այնտեղ էր էս։ Այդտեղ վաճառում էր, այն ժամանակ ինչքան հիշում եմ, 2000 ռուբլի էր, դե ռուբլու ժամանակ։ Հա, գնացիր սաղ նայեցիր, հիշեցիր։ Չէ, էդի մենք վեկալեցին, բերեցինք։ Բա ո՞նց վեկալեցիք, ով տվեց։ Հա, առա։ Ցեխը, հա, ցեխ կար էլի։ Հա, ցեխը, հա, հասկացա։ Բերեցինք ու այդ հանեցինք հատ-հատ ֆորմեն, բան, շատ լավն էր էլի։ Ու սենց ասենք մենք դատում, սրա մենակ այս դատարկաշը 25-ից 27 կիլո է։ Հələ մենակ սրա սենց չաշկ են բերում, որ սենց նայես ինչքան ծանր է դա։ Հա, էս ինչ արա։ Բա սենց, այսենց հիմա որ Էս ի՞նչ է, բրոնզ է։ Լատինով, բրոնզով խառը։ Դե ասինքն բրոնզը շուտ ջարդվող է, լատունն էլ բան, սա մի քիչ փափուկ է, էլ մշակել է բան։ Հիմա սա անձամբ դու ես էս սա ձուլել։ Սա անձամբ ես ձուլել եմ, ես էլ այս սաուսենսներով մաքրել եմ հատ-հատ, սենց բանով ու հավաքում եմ։ Հիմա հավաքած շին ասես սենց դրած է։ Չէ, բանի, տունը հավաքած ունեմ արդեն, պատալոկից կախած։ Մի հատ իմ համար, մի հատ աղբորս համար։ Դե քանի որ տուն են գնում։ Ես էլ 16 կվարտալ որ տուն էի առել, այսինքն կոոպերատիվ էինք գրվել քրոս, ասենք ես առանձին, ասենք ապրել բան, դե հետո այն երկրաշարժից հետո էլ չուզեցինք ապրենք, ծախեցինք այդ տունը։ Հա, այն ժամանակ էլ 2000 դոլարով էին առնում տունը։ Եկա տենց մի Արա, ինչ ես ասում, հա, ճիշտ է, էլի տենց գներ էին, հա, 2000 դոլար, պատկերացնում եք, որտեղ էր տունը։ Իսկ հիմա 16 կվարտալ։ Հա։ Բանը, իսկ հիմա մենակ սրա արժեքն է 3000 դոլար։ Հա, դե փոխվել է։ Էս էլ Շուր, ի դեպ, եթե գաղտնիք չի, ո՞նց ես հիմա փող վաստակում։ Թոշակ ես մենակ։ Դե լավ է։ Հա, ես ու քուրս էլ թոշակով մեր համար տենց։ Ես ոչ մի անգամ Ստեղ հիմա քրոջդ հետ ես ապրում։ Հա, երկուսով եք։ Հա, դե աղբերս առանձին իր թորներով, ընտանիքով։ Հա, էլի ամուսնացել են։ Բայց թոշակը ինչքան է, Սուրը, որ։ Դե հիմա Վերնիս ես բաներ չես դնում։ Չէ, ես ընդհանրապես կամ նվեր եմ տալի, կամ էլ մտքս ես սարքում եմ, տես մնում է, էլի։ Ես բաներ վաճառքի բան չեմ անում։ Մենակ ասենք փող վեկալում եմ այն մարդկանցից, որ ասենք խանութ ունեն, կանչում բան, ենթադրենք խրուստալից բաներ են ծախում, ռոկոկոյա այսին ինչ ա։ Մի փոքր չէ բան ա ելը, թռել ա, դե չի կարա ծախի, ասենք 400 Հա, վերջնում ռեմոնտ ես անում։ Հա, որ պետք է անում, ես արդեն ասում եմ, ձևափոխեմ սենց բանով, իրանք էլ ուրախանում են, նոր ապրանքը չի մնում վրները, ծախում են։ Հասկացա, բայց տենց բաներ հաճախ չի հանդիպում, հա, երևի։ Չէ, ես այդպես վիզ չեմ դնում, որ ասենք բարանը, բայց ասենք ով գիտեր հենց որ տենց բան ելնում էր, զանգում էին։ Մի խոսքով տենց լրիվ թոշակի վրա եք։ Հա, տենց որ ասենք մի քիչ մեծախոս մարդ են ելնում, այդ անցից փող վեկալում են, բայց շատ քիչ։ Ասենք ինչքան որ ասում է, դրանից էսի շատ քիչ։ Մենակ իմ գործիքների բանը, որ ասենք տեղեր կա, որ ասենք բան ես գրում։ Էն էլ որտեվ մեծախոս է դրա համար, հա։ Կոմունիզմում ես էլի ապրում։ Դե չեմ դժգոհում, ասենք այդքան բանը, ոնց որ հա, սենց, դե պարզ է, սաղի համար էլ դժվար է, որ ասեմ, սաղի համար դժվար է, ոնց դու էլ մի հատ էլ առանձին բողոքես կասա, իմաստ չունի։ Գնացինք տան գործերն էլ ցույց տամ։ Կամից չեն բերում քեզ փող տալի կամ ինչ քո հարցերը լուծեն։ Ինչ պետք է որ ասենք, ինչ հարցով սովորական մարդը գնում է քաղաքապետարան, եթե իսկականից չի հասնում օրենքով էլ բան, թող ասեն չի հասնում, ես ձեն չեմ անում, բայց որ մեկը գնում ասենց ճանապարհի վրա, ես ինչ սարքում, փողով իրան կարելի Մեկ էլ քեզ չի կարելի։ Բայց ինձ չի կարելի, էլի, տենց այդ Սուրը հələ մի հատ է սենց բան։ Կատու, շուն, ծիտ, տենց բաներ։ Կենդանական աշխարհի հետ ես շատ լավ եմ, ինչ կենդանի ասես սիրում եմ, բայց չես պահում։ Բայց չեմ կարա պահեմ, որովհետև մարդ ես, ասենք մի տեղ ես գնում, չես կարելի, հո սոված չես թողել։ Հա, պատասխանատվությունը։ Հա, բան է, ես նկարս չտեսար այնտեղ սեղանի տակ։ 5-րդ դասարանում, որ պապս Ուրեմն սահմանի վրա է, ոնց որ ստեղից մինչև այն ավտոբուսն էլ չկա, ավտոբուսի տեսակ։ Ինչ է։ Պետական սահմանը, որ անցնում է։ Պետական սահմանը Հայաստանի։ Մեր, հա, որ Մարգարանտ գնում ես, ասենք, Հա, հա, այնտեղ։ Մարգարան, Հա, հասկացա։ Հարազատ գյուղ։ Հա։ Այն որ կարդացի Կոմիտասի այդ նկարի այդ Ահա։ օրացույցի տան վրա, ասի, Հա, բան, չէ, Էվջիլար գյուղ, էդի հենց հարազատը Էվջիլարն է։ Ահա։ Իրանք ասում են Էվջիլար, դե իրանց Էվջիլար որ անցել են այսքան, բանը, Իգդիրցի են։ Երկու պապերս էլ, տատերս էլ Իգդիրցի են եղել, էլի։ Իգդիրցի։ Հա, դե մի հատ սահմանը անցել են այս կողմ։ Հա։ Պապս էլ նկարել, պետք է գրքով որ բան գրքում որ գալիս են գիրքը գրելու Սարդարապատի ճակատամարտի մասնակիցները։ Ահա։ Ձիու վրա նստած պարուչիկ եղել։ Գալիս են տվյալներ էր տալի օրով, շաբաթով, ամսաթվով, սենց շատ բանով էլի Հիշում էր լրիվ։ Ամեն հիշողությունը 95 տարեկանում եմ մահացել, բայց հիշողությունը ամեն ինչ տեղը, սենց։ Հա։ Բացարձակ, դաժե այդ տարիքում իրանց խորհուրդի հարցեր են կամ ոչ մեկի վրա ոչ կջղայնանար, ամբողջ մեր կյանքում որ մեծացել ենք, տեսել ենք, մենակ ինքը սովորությունն էր, հենց որ մի բան դուրը չի եկի, ասենք գործ ենք անում, դե բաղաթաղա կանչում է, որ շուշու տան ենք կանչում, հենց որ պապա այսենց գլխարկը, ասենք մի քիչ իջացնում էր աչքերին, սաղս մի բան ենք, ասում ենք, մի բան են չենք արի, բերեք որ պապը ուրեմ Գործը փոխենք։ Պապը ուրեմ ջղայնանում է, բառ չէր ասի։ Այդ լավ է, 95 տարեկան էր։ 95 էր, հա, բայց այնքան ենք ափսոսում, բանի թաղման արդեն հաց են մտնում բանել, դե ասենք Հա։ թաղումից հետո գալիս են, ոչ մեկ դե հիմա կենացա, չէ, որ ասում են, դե մնացած կյանքը թոռներին, բան, Հա։ այստեղ էլ իմ տարիքի դե, Հա։ դե հիմա չկա բան, շատ ինչ գործ անում, բոյով ջանում հավեսում, մեկ էլ որ ասում են, դե մնացած կյանքն էլ թոռներին, այս որ ստեղ են ասեց, դե սաղ ապրավ, այն մեզի բան թողեց որ։ Դարձրել է եկե անեկդոտ, էլ սաղ ապրավ, Ճիշտ է արել։ Սուրա, ես դարավ տղուս հաղորդում է, այ մարդ, եկանք ձեր տուն վերջը։ Էս այդ նույն լյուստրան է, որ գարաժում տեսանք, ստեղ դրած է։ Կախած է։ Սուրիկը արդեն գիտի, ժամանակը շատ սուղ է։ Հա, էսի, այս կոտոշը Էս սաղ դու ես բան արե, նախշազարդը։ Չէ, չէ, էս անկպեսի պետական բան է, ասած որ բարեկամ։ Հայ մարդ, պետական պետք չի քո արածը, ցույց տուր, ցույց տամ գնամ։ Սպասես պահե։ Այ։ Ահա, այս Ֆռացնեմ, թե պետք չի։ Ֆռացը։ Ահա։ Կամ սենց պահել։ Ոնց ուզում ես Այ պահել։ այստեղ էսի Որ մասի հարգիր, սաղն է։ հարցրիր։ 1996 թիվ։ Էդ ինչ թիվ է որ։ Դե թվին եմ արել։ Հա, Ստեղ էլ գրել եմ Հայաստան, ստեղ էլ Երևան։ հա, այդքան մանրունքներ չեմ կարա Այդքան ցույց չես տամ։ կարա, հա։ Այ հիմա չեմ կարա արդեն սենց այս գործերը այդքան անեմ։ Ինչի՞։ Մեր պահեստապետ Գագոյին կհիշես, չէ՞։ Բա ոնց։ Որ սենց նայեց, մեկը սենց ասում, «Իսքան ոնց ես դու այսքան սետ կարել», սենց բանում։ Այ սենց լույսի տակ մտի ցույց տայ այս սուրա։ Դե ես չեմ իմանում դրանք ոնց է ինչ է։ Այո։ Դալշե, Դաշը էս պատերն են։ մի րոպե։ Ահա։ Կամաց-կամաց սկսեցինք, մի րոպե, էս թևերը լավն էին, մի հատ ցույց տամ առանձին։ Սկսեցինք հասկանալ ոնց կարելի է նկարել, որ Տակից գեղեցկությունը բռնեմ, սենց տեսնեք։ Դալշը, Սուրեն։ Էս էլ Սուրեն։ Լավ, ինձ մի նկարի։ Ոնց։ Այս էլ- Սաղ վիզան քեզ եմ նկարի, ասում է ինձ մի նկարի։ Կարևորը աշխատանքն է, ես ով եմ։ Այս մարմարը Սուրան լրիվ քանդակ է հայեր։ Էս արդեն ոչ մի ֆորմա, ոչ մի բան, արդար ձեռով քանդակել է։ Օնիքսից տղեկը տաշեցին։ Հա, տակը բան ես տաշել Օնիքսից, էս էլ նախշել ես։ Հա։ Էս էլ Սուրոյի քույրիկը բերեց խոհանոցից։ Բանը պահեմ ես, որ ասենք հեշտ կլինի քո համար։ Լավ ա, Սուր ջան, լավ ա։ Այս էլ ա մարմար, էլի սենց խաչքար ա փորագրել Սուրենը։ Ինչ որ պիտի անես, նույն Այ մի նախշը, չէ՞, րոպե, հա։ ստանաս։ Այս նախշը մի հատ ցույց տուր նախշը, Սուրեն։ Ահա, այսենց, սենց էս երկուսը միասին կարաս, այսենց պահեմ լույսի մոտ, հա։ Հենց որ նախշը լավ երևա, էլի։ Հեսա, այսենց նայ, թարս Այս հրա նայ, մասին ա։ այսենց թարս նայ լույսի մոտ, նայ ավելի ոնց որ պարզ ա երևում։ Այս մասը տեսնում եք։ Պաուտինա ա կոչվում, էլի, այդ Սա կոչվում ա պաուտինա, Հա։ Ուրեմն սովետի վաղ կային տենց վարպետներ անում էին։ Սա հիմա կարանք ասենք, որ էս բանը կորել ա արդեն։ Չէ, դժվար։ Հիմա մեկ-մեկ հեռախոսների մեջ բան են գցում, չէ՞, Հա։ բանով, վազաներ, բաներ։ Նայում ես, էլի նես լավ նախշեր կա, էլի գունավոր ապակու բանով։ Մի խոսքով, էս բոլորը Սուրենն ա ձեռքով, մանրամասն, սենց նախշել ա։ Ուրեմն, էս Ու այնտեղ էլ ա, ժողովուրդ, всё, ես գնացի, գործերը շատ-շատ են, պարզվեց։ Էս էլ մեկ ալեմ մոտիկ բերեմ։ Չէ, լավ ա ստեղից, Սուրեն։ Մոտիկ բերում ենք, ավելի փչացնում ենք։ Абсолютно ясно, чтобы дожить, ну, хотя бы Այսպես նուրբ մարդ ա Սուրենը։ Ուրեմն, Արմենին ասեմ, էս ու մեկ էլ էս, հա, դե ստեղ էլ թողել եմ, որ նման բաներ, ասենք, այն նույն նախշն ա, բայց առանց պաուտինայի, ստեղ արդեն որոշել էի ուրիշ բաներ անեմ, էլի։ Ու տես թողեցի, Հա, հələ որ մտքից լավ բան չի գալի, ասենք, ինչ անեմ, որ ես լավ, հա։ ասեմ, մատվի պիտի լինի։ Էն Ուրենի աղջկան արա փոքր։ Ուրենի աղջիկ էս վերջում մի հատ բան եմ սարքել աղբորս թորան համար։ Դե արդեն համալսարանն ավարտել է, էլի, Եվրոպայի, եվրոպական համալսարանն էլ վերջացել, շատ լավ էր ստեղ սովորում, ու տենց, Հա։ հա, մի հատ սենց, ասեցի, ինչ անեմ, այդ այսքան տարածք կար, սենց բանով, այն Ուրենի նկարը տեսա, չէ՞, այդ աղջկա գլուխը, բանը, բորմաշինկով, բան արեցի, սենց Ստորագրեցիր մի հատ։ Հա, սենց նկարել եմ իրան ու իր անունն եմ գրել վերև ներքև անգլերեն բան, դե ինքը մի չորս լեզու, հինգ լեզու գիտի, էլի։ Հա։ Այդ ձևի տենց այդ բան արեցի հարմար գտել, որովհետև շատ է այդ դուրս գալի, որպես այդպես բան դե, չի լինում, էլի, ասենք։ Մաման պապան են, չէ՞, Սուր։ Հա։ Հա։ Վեցերորդ դասարանում որ գնացի Մոսկվա, ո՞ւր ես գնում։ Սուր ջան, գնացի, տղես, էս հաղորդումը սենց ա ավարտում, ասում ա՝ դուռը փակեք։ Սուրիկ ջան, ստեսություն, շնորհակալություն շատ, մինչ նոր հանդիպումներ, քույրիկիդ ասա, թող ներողամիտ լինի, ուշանում եմ, ուշացել եմ Զանգի, արդեն։ ասա մի քիչ, ասա մի քիչ ուշանա։ Ինձ կներեք, Սուրո, դուռը փակի սենց արա։ Չէ, դուռը չեմ փակում։ Եթե որ միշտ էլ մա տենց բան է, դուռը փակելը չեմ սիրում։ Չես սիրում։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես իրոք շատ փիս ուշանում եմ, դուրս եկա, Սուրենը սոսկալի վրաս նեղացած, Այո։ ոնց պիտի տակից դուրս գամ, չգիտեմ։ Սուրեն ջան, արի համենայն դեպս իրար հետ մերոնց հրաժեշտ տանք։ Հայր ջան, լավ մնաք։ Շատ լավ մնաք, առողջ լինեք։ Այո։ Միշտ առողջ, ես տենց եմ ասում, միշտ առողջ լինեն։ Դու էլ, Սուրեն ջան, միշտ առողջ Ամբողջ մնաս։ հայությունը, իմ համար հայ ազգը իսկականից շատ, շատ լավ ազգ է, էլի, տենց ասում եմ, որ նայում ես ովքեր են եղել, ինչեր են արել, ու շատ զարմանալի է, որ մենք այդ մարդկանց, ասենք, մի 3-4%-ն էլ ամեն մեկը կարենա անի, ազգը ոտի կանգնի։ Սուր ջան, աշխատող մարդիկ բոլոր աշխարհով էլ շատ լավն են։ Հենա դու ինչքան աշխատանքներ ցույց տվեցիր, որ ուրիշ երկրներից մարդկանց արածները դու հավանել ես, բերել ես քո մոտ դրել ես։ Չէ՞, ճիշտ չի։ Մի բան որ Հա, էլի։ Մարդուն ասում եմ, դաժե տես էլ կարող է ռուս, ասեմ, ռուս է մախշը, բայց պետական գործ է այդքան որակով, ասում ես, ասես ես գլուխ խոնարհ էի։ Խնդրեմ։ Որ ասեմ, Ահա, շատ ճիշտ ես ասում։ Հա։ Գույժ խրուստալնից մի հատ վարպետ։ Հա, բա չեմ ասում, որ ասենք այդ Արսենի տղերքը որ բանեն, որ ինձ շատ էին այդպես հարգում բան, էլի շատ էին բանում, որ զարմանում են, որ տարիներով կարող է մարդը Հիմա կարանք բան անենք, ասենք, որ առաջնահերթը ոչ թե ազգությունն է, այլ շնորհքն է։ Չէ, Չէ։ ազգությունն է։ Որ ազգությունը չլինի, շնորհքը որտեղից կամ ես որտեղից։ Այդ գույժ խրուստալնիում որտեղից է եղել։ Ես խրուստալնի բան է։ Վաճառել են, առել ենք, էլի։ Չէ, հասկանում եմ, վարպետի մասին եմ Հա, ասում։ վարպետը, դե էն էլ, Հիմա այս ծաղիկ ստեղծողը հայ է, ոնց ես կարծում։ Սուրը։ Աստված է։ Աստված։ Պակա։ Մի օր երբ հարմար առնում, դա ցտս ծնկացնում ես, ես միշտ տունն եմ ելնում։ Դե տեսար ես, հա, լրիվ հանկարծակի ես եղավ։ Թե հանկարծակի եղավ, եղավ, նես չի լինի Լավ, հարմար։ նայել էի, որ զանգել էի։ Սուտ կլինի այդ բանը, որ Ինչ հարմար խոստանամ։ մոմենտ գտնես, պրոստը զրուցել, ես ես Գեղամին էլ կարող ասես բան։ Հա, համարը բան չարեցի։ Արա, հա։ Հաջողություն։ Ահա, ժողովուրդ, սենց նշվեց աշխատավորի օրը։ Սրանից լավ արդար աշխատավոր, չէ՞։ Դե վերջ, Սևակ փողոցից։